Բարև ձեզ, բարև ձեզ մեր շատ սիրելի հեռուստադիտող։ Բարև լույս շանթին հավատարիմ հեռուստադիտող, այսօր հուլիսի 26-ն է, օրը չորեքշաբթի, դա նշանակում է, որ նոր աշխատանքային է, ու մենք առաջիկա երկու ժամերը շատ մեծ սիրով կանցկացնենք ձեզ հետ ու ձեր կողքին։ Այո, հենց այս օրվանից փոխեք ձեր կյանքը, սիրելիներս, եթե այն ձեզ դուր չի գալի, որովհետև եթե սկսեք մտածել, այ, ես 3-վա օրը սխալ եմ ապրել, պետք է 3-վա օրը, մեկ է, միևնույն է, արդեն անցել է, այո, անցել է։ Այո, իսկ այսօր կարող եք ինչ-որ բաներ փոխել ձեր մեծ սիրելիներս, եթե իհարկե ցանկանում եք, մենք էլ ձեզ կօգնենք։ Մենք էլ այո, կփորձենք ձեզ օգնել։ Հուլիսի 26-ը աշխարհում նշվում է որպես առաջին արհեստական լեզվի էսպերանտոյի օր։ Այդ նշանային համակարգը ստեղծել է ակնաբուժ Լյուդվիկ Մարկովիչ Զամենհոֆը։ Մոտավոր հաշվարկներով այդ լեզվին տիրապետող մարդկանց թիվն այսօր աշխարհում հասնում է 2 միլիոնի, այնպես շնորհավորում ենք բոլորին։ Բայց եթե ասենք բազմապատկենք, դա շատ քիչ-քիչ, շատ քիչ այսպես ասած։ Քիչ տոկոս է, այո, իրականում։ Քիչ տոկոս է։ Ըստերը ուտին էսպերանտոյի կարիքը կարելի ասել մարդկությունը չունի, այո, կամ մի քանի խոշոր լեզուներ, պես որոնք դիապետերս կարելի է համարել, որ դու կարող ես շփվել աշխարհի հետ, անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն եւ երևի թե չինարեն։ Ահա, գուցե։ 1788 թվականի հուլիսի 26-ին Նյու Յորքը մտավ Ամերիկայի Միացյալ Նահանգների կազմի մեջ, դառնալով երկրի 11-րդ նահանգը։ Ես շնորհավորում եմ բոլոր նյու յորքցիներին, այո։ 1847 թվականի հուլիսի 26-ին Լիբերիան դարձավ աֆրիկյան գաղութներից առաջինը, որ հռչակեց իր անկախությունը։ Այո, շատ-շատ հակապետական այսպես ասած քայլ էր իրենց կողմից, որը բերեց իրենց ազատությունը, այո։ Այո, ով եթե ոչ հայերը կհասկանան, թե ինչ լավ բան է ազատությունը ու կլինեն Լիբերիայի կողքին այս առումով, մենք ենք շատ պայքարել մեր ազատության ու անկախության համար։ Դրա համար էլ շատ հեշտ տվեցին ամեն ինչը, այո։ 1897 թվականի հուլիսի 26-ին հայ խորհրդային նշանավոր ճարտարապետ Կարո Հալաբյանի ծննդյան օրն է։ Այո, շնորհավորում ենք նրա բարեկամներին, այսպես ասած, որ դու Կարո Հալաբյան արդեն չկա։ 1905 թվականին այս օրը ծնվել է հայ գրող, արձակագիր, լրագրող, հայ գրականության մեջ արկածային ժանրի հիմնադիրներից մեկը՝ Վախթան Գալանյանը։ Շնորհավորում ենք նաև։ Շնորհավորում ենք, այո։ 1928 թվականին նույն օրը ծնվել է ամերիկացի ճանաչված ռեժիսոր Ստենլի Կուբրիկը, ում այո, բոլոր ֆիլմերը կարելի ասել բրենդային ֆիլմեր են եւ գրեթե այո, չկա այնպիսի ֆիլմ, որ արժեք չներկայացնի իրենից։ Այժմ էլ խոսենք ամառային արձակուրդների համար ճիշտ ուղություններ ընտրելու մասին։ Այո, սիրելի, ասում են Իտալիան այնքան էլ լավ ուղություն չի, թե ինչու անին հեսա կբացատրի։ Իտալիան իհարկե հրաշալի է տարվա բոլոր եղանակներին, բայց ամռան վերջին ամսին պետք է հիշել, որ հարկավոր է հրաժարվել այս ուղությունից, քանի որ իտալացիների համար օգոստոսի մեծ մասն արձակուրդային է, իսկ դա նշանակում է, որ մաչելի հյուրանոցների մեծ մասը զբաղեցնում են հենց տեղացիներին, այնպես որ ձեզ բաց չի վիճակը։ Այո, դրանք հենց կարելի ասենք գնալ սեպտեմբերին, այո։ Այս շրջանում մեծ քաղաքներում կյանքը Իտալիայում ասես կանգ է առնում, իսկ փոքրիկ մերզափնյա բնակավայրերում հակառակը ասեղ գցելու տեղ չի լինում։ Դե ես գիտեի, որ մեր բոլոր ասես հերուսադիտող հենց ոտավորվել էր, որ հենց այսօր գնալ Իտալիա, այո, դա է։ Դրա համար ասենք մարդ էս էլի ասենք դես, այո։ Իտալիա մեկնելու համար լավագույն ժամանակը հունիս հուլիս ամիսներն են, ինչպես նաև աշուն, այնպես որ եթե կորոշեք պլանավորել գնալ Իտալիա, կծում եք ամեն ինչը, դպրոց, բան, ուշմապես, ու գնում եք Իտալիան կստանալ։ Ինչպես ասես, Սերգեյ, ինչպես ասես։ Ամառն անցկացնելու լավագույն ուղություններից է նաև Մարոկոն, որտեղ կարելի է տեսնել ամբողջությամբ կապույտ քաղաք, Շեֆ Շաուենը։ Այդ գույնով այն պատել են քաղաքում ապաստան գտած հրյաները, որոնց համար կապույտը սրբազան է համարվում։ Ժամանակի ընթացքում Մարոկոյի բնակիչները սկսել են այլ քաղաքների մայթերը, կամուրջները, ցանկապատները եւ խանութները ևս կապույտով ներկել։ Պատկերացնու՞մ եք ինչքան կապույտ ներկե գնացել։ Այո, իդեպ այսօր հիմա այս երկրում 2967 թվականն է ընթանում։ Էլի բաց։ Մենք ընդամենը 2017 ենք, հա։ Սիրո խորհրդանիշը ոչ թե սրտիկն է, ինչպես բոլորիս համար կարծես թե նորմալ է, այլ լյարդը։ Երիկամը։ Լյարդը, լյարդը։ Լյարդը։ Սեր խոստովանելիս էլ երևի թե ասում են՝ դուք գերել եք իմ լյարդը։ Գերել եք լյարդը։ Լյարդը դու տես։ Կարևորը լյարդը առողջ լինի։ Ինչ նոր լյարդ ունես դու։ Լյարդը առողջ լինի։ Սիրտը երջանիկ, իսկ այժմ իրացում սիրելներս մեր լյարդի համար։ Երջանիկը ուսանք ուրախ կլինի, լյարդի եւ սրտի համար։ Լյարդը բոլոր ներքին օրգանների համար, գնացեք։
Andrei Kisvets Mesetis, այսպես զգաս պունքներով, այո, երկեցի սիրո մասին, կարծում եմ, դա ձեզ մի փոքր արտնացրեց, այո. Երբ դուր եկավ, վստահենք. Այո, հիմա մի քիչ այսպես ֆրֆրանք աշխարհով տեսնենք ինչ կա, չկա գնացին. Այո, անցնենք առաջ, բայց միևնույնը դեռ Հայաստանի մասին պիտի խոսեմ. Հայաստանը շախմատի աշխարհի գավաթին կներկայացնեն Լևոն Արոնյանը, Ռոբերտ Հովանիսյանը եւ Հրանտ Մելքումյանը. Այո, շախմատը մեր սպորտերից ամենակարևոր սպորտն է, այնքան կարևոր, որ անկան դպրոցում են անցնում։ Թբիլիսիում սեպտեմբերի 2-ից 7-ը կայանալիք առաջնությունը կանցկացվի ընդհանուր թվով 128 մասնակիցների միջև։ Արոնյանը մասնակցության իրավունք է ստացել բարձր վարկանիշի շնորհիվ, իսկ Հովանիսյանն ու Մելքումյանը Եվրոպայի նախորդ երկու առաջնություններում ցույց տված արդյունքների շնորհիվ։ Եզրափակչի մասնակիցները կնվաճեն աշխարհի չեմպիոնի հավակնորդների մրցաշարի ուղեգրեր։ Բոլորին ցանկանանք հաջողություն։ Ահա, բոլորին ցանկանանք հաջողություն եւ հետո հյուրընկալվել մեր տաղավարում, այո։ Եվ հաղթանակով հյուրընկալվել մեր տաղավարում։ Մենք միշտ ենք, չէ՞, հետո որ ինչ որ բան ադառնում կամ ինչ որ բան։ Հաջողությունները ունենում անպայման լուսաբանում։ Այո, կանչում եք ուզում խոսել իրեն։ Անցնենք առաջ Բլագովես Չենսկի սպառողական շուկայի լավագույն ձեռնարկություն 2017 մրցույթում Անի եւ Արմենիա հայկական ռեստորանները առաջին եւ երկրորդ հորիզոնականներն են զբաղեցել։ Ես զարմանա, եթե Անին չներ մեջը։ Իհարկե, Անին իր միջոցից առաջին հորիզոնականը։ Ընդհանուր առմամբ մրցույթին մասնակցել է առևտրի եւ հասարակական սննդի 31 ձեռնարկություններ։ Շնորհավորում ենք էլի ու անցնում ենք առաջ։ Էլի անցնենք առաջ, տեսնենք էլ ինչ կա աշխարհի։ Հիմա խոսենք աշխարհի ամենափոքրիկ կղզու մասին։ Կա մի հատ կղզի, սիրելիներս, որ ընդամենը 700 քառակուսի է, եթե չեմ սխալվում։ Այո, այն կոչվում է Բիշոպրոկ, թարգմանաբար նշանակում է Եպիսկոպոսի ժայռ։ Դե 720 քառակուսի։ Բաղացնում է, այո, 720 քառակուսի մետր, ինչը մի ֆուտբոլային դաշտից 10 անգամ ավելի քիչ է իրականում։ Եվ դա բացի բա, մի հատ լավ թափով տուն է, էլի նենց, անիջա։ Լավ, առյուծներով բանով։ Դրա վրա չկա ոչինչ, բացի 49 մետր բարձրությամբ 159 տարեկան փարոսից։ 1992 թվականին այն լքել են վերջին հսկիչները, բայց փարոսն այսօր պատրաստ է հյուրերի համար միաժամանակ ամենաշատը 4 հոգու թույլատրվում է կանգ առնել այնտեղ 1-ից 3 շաբաթով ու ոչ ավելի։ Ինչքան մեղք է փարոսը, մենակ մնացել է, չէ՞ անին ջան։ Եկեք գնանք բոլորս միասին։ Գնա, հա, հետո մի բան չի, 720 մետր իրավունք է տեղանենք բոլորս։ Առավել ընդարձակ եւ գեղատեսիլ բնավ։ Ես կարծում եմ կարելի է հայ համայնք մի հատ հիմնել փարոսի կողքը փոքրիկ եկեղեցի եւ մի հատ հանգիստ ապրենք, ամենայն դեպքում շրջապատված կլինենք ծովով, ոչ թե թշտամիներով, այո։ Առավել ընդարձակ եւ գեղատեսիլ բնապատկերներով կղզիների մասին այժմ կպատմի մոլորակի շուրջը։ Դե սիրելիներս, ինչպես ասում, անվճար երթևեկություն։ Գրացինք։ Անմոռանալի շրջակայություն էկզոտիկայի քաղցահագեցնելու համար։ Գայթակղիչ ուղություններ, որտեղ անցկացրած հանգիստը խոստանում է դառնալ լավագույններից մեկը։ Աշխարհի ամենագեղեցիկ ու հայտնի կղզի հանգստավայրերից մեկի հայրենիքը էկզոտիկ Թայլանդն է։ Կղզի, որի անկրկնելի գեղեցկությունը շտապում է տեսնել ու վայելել Թայլանդ այցելած յուրաքանչյուր զբոսաշրջիկ՝ Կո Պի Պի կղզիներ։ Կո Պի Պի էկզոտիկ հանգստավայրի նույնքան էկզոտիկ անունը մալայերենից թարգմանվում է որպես «այրվող կղզի»։ Կրաբի նահանգի զարմանահրաշ դրախտավայրը իրենից ներկայացնում է 4 փոքրիկ կղզյակներով շրջապատված 2 հիմնական կղզիներ՝ Պի Պի Լեյ և Պի Պի Դոն։ 28 քառակուսի կիլոմետր տարածքով Պի Պի Դոն կղզին նաև ամենաբնակեցվածն է։ Հետաքրքրական է, որ այս կղզին միայն հետիոտների համար է, այլ կերպ ասած այստեղ չկա որևէ երթևեկություն, բացառությամբ ոստիկանական և շտապօգնության մեքենաների։ Այն զբոսաշրջիկներին պարզապես խենթացնում է անդամանյան ծովի փիրուզյա ջրերով ու ճերմակավազ լողափերով։ Հատկապես գայթակղիչը Maya Bay լողափը, թավուտ կղզյակներով շրջափակված դրախտի պատառիկ, ուր միշտ տապում են հանգստի իրենց անկյունը գրավել հատկապես երիտասարդ զույգերը։ Կո Պի Պի կղզին իր պատմության ընթացքում զգալիորեն տուժել է 2004 թվականին, երբ Հնդկական օվկիանոսի ցունամիներից հսկայական ավերածություններ եղան։ Սակայն գեղատեսիլ Պի Պի կղզիները հասցրել են ուշքի գալ ու վերականգնվել, եւ ավելի քան 2 միլիոն զբոսաշրջիկներ են հյուրընկալում ամեն տարի։
Երկնագույն ծովախորշեր, հարուստ ստորջրյա աշխարհ, յուրահատուկ բուսականություն և լիցքաթափող հանգստի համար անհրաժեշտ պայմաններ, անդոր ու անսահման խաղաղություն, գեղատեսիլ բնապատկերներ, ծովափնյա հյուրանոցների, էկզոտիկ քոթեջների ու շալենների բազմազանություն, հնդկական օվկիանոսի հասարակածային ջերում սփռված կորալային կղզիախումբ, մալդիվյան կղզիներ, կամ ինչպես ասում են, դրախտ երկրի վրա. Բնակեցված 200 կղզիներում հանգստի գները բարձր են։ Հետևաբար Մալդիվներում հանգիստը միշտ ցանկալի է, բայց ոչ մատչելի։ Եվ չնայած դրան, այստեղ իրենց անմոռանալի հանգիստ են վայելում տարեկան հազարավոր զույգեր։ Հարավային Ասիայում գտնվող այս զարմանալի կղզի պետությունն աչքի է զարնում իր մաքրամաքուր լողափերով, որտեղ օրենքի ուժով է արգելված աղբն ուտել շրջակայքում։ Մալդիվներում արգելվում է հանգստավայրերի տարածքից դուրս քայլել լողազգեստով, կամ ասենք հասարակական վայրերում օգտագործել ալկոհոլային ըմպելիք։ Մեկ արտասովոր արգելք եւս՝ Մալդիվներում չորկոտանի բարեկամների հետ մուտքն արգելված է, եւ առհասարակ կղզիներում շներ չկան։ Մալդիվյան կղզիներում ժամանցի ամենատարածված ու հաճելի տարբերակներից են դայվինգը, սերֆինգը, ջրային դահուկները, լողափնյա վոլեյբոլը։ Որոշ հյուրատներում կան դիսկոտեկներ, կենթանի երաժշտություն ու կարաոկե, իսկ էկզոտիկ առաջարկներով սպա կենտրոնները, որտեղ ասես և որքան ուզես։ Ատլանտյան օվկիանոսում սփռված կղզի պետություն, զմրուխտե ջրերով, ճերմակ ու վարդագույն ափերով, արևադարձային փարթամ բնությամբ, Բահամյան կղզիներ։ Բահամները հանգստավայրերի ընտրության հիանալի հնարավորություն է։ Պատկերացրեք միայն 700 փոքր ու մեծ կղզիներ և ավելի քան 2500 խութ ու ժայռ։ Թեև դրանցից բնակեցված են միայն 20-ը, այնուամենայնիվ կղզիներից շատերը գայթակղում են իրենց փիրուզյա զուլալ ջրերով, ծառաշատ ու ճերմակ լողափերով։ Բահամյան կղզիների ամենահայտնի ու սիրված ուղություններից է հին մայաների ոճով կառուցված ակվավենտուր հանգստավայրը։ Ջրային այգին պատկանում է հռչակավոր Atlantis Paradise Island գերշքեղ համալիրին։ Այստեղ կան 11 տարատեսակ լողավազաններ։ Ամենահայտնի ատրակցիոնը 18 մետր բարձրություն ունեցող հավատքի թռիչ ջրային սլայդն է։ Էքստրեմալ զգացողությունների սիրահարների համար տպավորիչ է նաև Մայայի տաճարը, որտեղից ոլորաններով սահում ես ուղիղ ծովածոց, գիշատիչների տեսության, որոնք թեև վնասել չեն կարող, բայց վախեցնել անխոս ստացվում է։ Ակվավենտուր ջրաշխարհն ընտանեկան ակտիվ հանգստի համար լավագույն վայրերից մեկն է ճանաչվել աշխարհում։ Եվ վերջում կանգ առնենք մոլորակի ամենահայտնի կղզիախմբում՝ Հավայյան կղզիներ, ԱՄՆ-ի թերևս ամենաթովիչ ու էկզոտիկ նահանգը։ Հրաշագեղ ու թավուտ բնությամբ, զարմանալի ջրվեժներով ու հազվագյուտ բուսատեսակներով, հրաբխային գոտիներով ու անկրկնելի լողափերով գերող Հավայյան կղզիներ։ Աշխարհի համար բացահայտվեց այն հռչակավոր ծովագնաց Ջեյմս Կուքի շնորհիվ 1778 թվականին։ Վերջինս այն անվանել էր Սանդվիչյան կղզիներ, անգլիացի ծովակալ Լորդ Սանդվիչի անունով։ Իր հեքիաթային բնությամբ ու արևադարձային անտառներով կանչող Մաուի կղզին մեծությամբ երկրորդն է և ամենաեցելվողներից մեկը Հավայյան կղզիախմբում։ Այն առաջացել ու ձևավորվել է հրաբխային ժայթքման հետևանքով։ Զարմանահրաշ բուսական ու կենդանական աշխարհով գերող Մաուի կղզում հաճախ են կազմակերպվում արշավներ, դեպի բնության ծածուկ ու գողտրիկ անկյուններ։ Մաուի կղզու գեղեցկությունը քիչ հեռվից տեսնել ու դրանով հիանալ կարելի է նաև նավարկության միջոցով։ Ֆիլմերում հաճախ նկարահանվող Մաուին ներառվել է նաև աշխարհի ամենառոմանտիկ կղզի հանգստավայրերի շարքում։ Ահա այսպիսի էկզոտիկ թե ժուգայթակղիչ ուղություններ։
հանգստացեք ժողովուրդ ջան, ձեզ կոբուլեցից ենքոն բան չի սպառնում։ Հանգստաց, խելիսի մինդի, բուրբուշելլա, եկեք, եկեք, եկեք։ Իրականությանը վերադառնալու համար առաջարկում եմ դիտել կոմերցիոն։ Կովաս, կովաս, այո, մեջան։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք, հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ։ Իսկ հիմա հիշենք մեր գործընկերոջը։ Հիշենք, այո, մեր գործընկերոջը։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, այցելեք Դելտա Կլինիկ և կատարեք ընդհանուր սոնոգրաֆիա, անոթների դուպլեքս հետազոտություն, էխոսրտագրություն, ոսկրերի ուլտրաձայնային հետազոտություն, դենսիտոմետրիա։ Այս ամենը զղջված գներով, իսկ վահանաձև գեղձիչ իջվակրության և ողնաշարի ստուգումը կատարվում է միանգամայն անվճար։ Ատենցիոն, ատենցիոն։ Ուշադրություն, Դելտա Կլինիկում մազահեռացումը կատարվում է 50% զղջով։ Դելտա Կլինիկ եղեք առողջ և գեղեցիկ։ Դելտա Կլինիկ հեռախոսի համարն է 500-560, իսկ հասցեն Թամանյան 6 Կասկադի հարևանությամբ։ Իսկ առողջության թեման այս պահին կշարունակի օրվա դեղատոմսը իր օգտակար խորհուրդներով։ Որպեսզի ավելի առողջ լինենք, այո։ Գնացինք։ Բարի լույս, այն որ էնդոկրին հիվանդությունները բնորոշ են մեր տարածաշրջանին, արդեն քաջատեղյակ ենք բոլորս, իսկ ինչպիսի ընթացք է ունենում և ինչպիսի տագնապային զգացողություններ կարող են առաջացնել այդ հիվանդությունները, պարզենք Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնի բժիշկ էնդոկրինոլոգ Կարինա Կարապետյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Էնդոկրին հիվանդություններ և տագնապ, արդյոք տագնապային զգացողություններ արթնանում են այս հիվանդությունների հետևանքով։ Այո, իհարկե։ Ես ավելի մանրամասն կուզենայի անդրադառնալ մի քանի էնդոկրին պատճառների վրա, որոնք կարող են ուղեկցվել տագնապային զգացողությամբ, քանի որ շատ հաճախ, ինչպես բոլորիս քաչայտն է, մեծ մասը մարդկանց կարծում է, եթե ես ունեմ տագնապ, ուրեմն ես ունեմ նյարդային համակարգի ինչ-ինչ խնդիր, այդ իսկ պատճառով հիմնականում հիվանդները դիմում են նյարդաբաններին։ Կամ հոգեբանական խնդիր։ Կամ հոգեբանական, կամ հոգեբաններին են դիմում, կամ նյարդաբաններին։ Այնինչ շատ դեպքերում որոշ հիվանդների մոտ բուժումները, որոնք տարվում են նյարդաբանի կամ հոգեբանի կողմից, լինում են քիչ արդյունավետ կամ անարդյունավետ։ Քանի որ նրանց հիմքում ընկած են այս կամ այն էնդոկրին խնդիրը, այդ իսկ պատճառով այսօր կուզենայի ուշադրություն դարձնել որոշ հիվանդությունների վրա և որպեսզի մարդիկ զգոն լինեն, եթե ես գնում եմ նյարդաբանի մոտ և չունեմ համապատասխան արդյունքը բուժման, դա նշանակում է միգուցե ես ունեմ էնդոկրին որևէ խնդիր։ Առավել հաճախ հանդիպող հիվանդություններից դա, մենք ինչպես գիտենք, վահանաձև գեղձի հիվանդություններն են, հատկապես այն հիվանդությունները, որոնք ուղեկցվում են թիրեոտոքսիկոզով, այսինքն յոդ պարունակող հորմոնների մակարդակի բարձրացումը վարյան մեջ։ Դա որպես օրենք ուղեկցվում է սարսափելի նյարդային լարվածությամբ, հիվանդները լինում են գերզգայուն, շատ էմոցիոնալ, լաց կան, անհանգիստ են, սրտխփոցներ են ունենում, միաժամանակ դիտվում է նաև քրտինքի բավականին ուժեղացում, քրտնարտադրության ուժեղացում, ունենում են սրտխփոցներ, փոր լուծություն, քաշի անկում, շոկի վատ տանելիություն։ Դա համապատասխանում է իհարկե այդ թիրեոտոքսիկոզին, որը կարող է դիտվել տարբեր հիվանդությունների դեպքում վահանաձև գեղձի, ինչպես աուտոիմուն թիրոիդիտն է, տոքսիկ փուլի ժամանակ, այնպես էլ դիֆուզ տոքսիկ զոբը։ Այ օրինակ, ինչպես պատկերված է նկարում, տեսեք, սա դիֆուզ տոքսիկ զոբի կլասիկ դրսևորումն է կլինիկական, տարբերակելու համար մենք համապատասխան ախտանիշներ կարող ենք ունենալ։ Այսինքն, բացի տագնապային զգացողությունից դիտվում է վահանաձև եղձի չափսերի մեծացում, արտահայտված էգզովտալ մակնակապիչներից ակնագնդերը դուրս են գալիս։ Եթե նմանատիպ պատկեր է ձևավորվում արտաքինից, նախ եւ առաջ պետք է մտածել, որ այստեղ խնդիրը բուն վահանաձև եղձի մեջ է։ Հաջորդ պատճառը, որը կարող է ուղեկցվել տագնապային վիճակներով, դա շաքարի անկումներն են, հիպոգլիկեմիաները։ Այսինքն, այն հիվանդները, որոնք ունեն տարապում են շաքարային դիաբետով, հաճախակի կարող են ունենալ այդ տագնապային վիճակը, քանի որ ինչ-ինչ պատճառներով շաքարը արյան մեջ կտրուկ սկսում է իջնել 3.3 միլիմոլ լիտր և ավելի պակաս մակարդակների վրա։
Դա կարող է լինել ինչպես ինսուլին ստացող հիվանդների մոտ, որը հատկապես հաճախ իրենց մոտ է դիտվում։ Իսկ ընդունելուց հետո անցնում է այդ զգացողությունը։ Ինսուլին ընդունելուց հետո։ Ոչ, ինսուլին ստացող հիվանդների մոտ են հաճախ լինում գերդոզավորման պարագայում, եւ եթե տվյալ հիվանդը ինսուլինը ստացել է եւ մոռացել է ժամանակին իր հացն ուտել, այդ դեպքում կտրուկ շաքարը արյան մեջ ընկնում է։ Հիվանդները այդ պահին ունենում են սարսափելի տագնապ, վախ, սառը քրտինք, սրտխառնոց, բավականին ագրեսիա, անբացատրելի ագրեսիա, այդ պահին սուր սովի զգացողություն կարող են նաև ունենալ։ Այդ երևույթները զարգանում են շատ կտրուկ, եւ հիվանդը այդ պահին, եթե մի փոքր քաղցր ինչ-որ մի բան է օգտագործում, վարկյանների րոպեների ընթացքում վերականգնվում է։ Այդ դա համարվում է հիպոգլիկեմիկ վիճակ։ Ինչպես նաեւ անձը կարող է ունենալ շաքարային դիաբետ, բայց ինչ-ինչ պատճառներով շաքարը սկսում է իջնել։ Հիմնականում ինսուլինի գերքարանքի դեպքում օրգանիզմում, որի մասին ինքը դեռ գաղափար չունի, քանի որ շաքարային դիաբետով հիվանդ չէ, բայց ժամանակ առ ժամանակ կարող է ունենալ նման պատկեր։ Այս բոլոր պատճառները ուղեկցվում են տագնապային իրավիճակով, բայց ինչպես արդեն նկարագրեցի, յուրաքանչյուր ունի իր առանձնահատուկ յուրահատուկ այն տարբերակիչ նշանները, եւ պետք է ուշադրություն դարձնել դրանց, քանի որ միշտ չի հիվանդությունը բացահայտ երևում։ Այդ իսկ պատճառով խորհուրդ եմ տալիս ուշադիր լինել, ժամանակին դիմել մասնագետին, առավել եւս որ դելտա բժշկական կենտրոնում բոլոր առաջնային խորհրդատվությունները նեղ մասնագետների մոտ կատարվում է անվճար, իսկ վահանաձև գեղձի ուլտրաձայնային հետազոտությունը, ինչպես միշտ, կատարվում է եւս անվճար ակցիայի սահմաններում։ Ցանկացողները կարող են զանգահարել եւ գրանցվել։ Շնորհակալություն։ Ահա այսպիսի խորհուրդներ փաստորեն տագնապը կարող է լինել ոչ միայն հոգեբանական ու նյարդային, այլ նաեւ էնդոկրին հիվանդությունների հետևանքով։ Եղեք ուշադիր, զգոն հետևեք ձեր առողջությանը, նաեւ մեր տեղատոմսերին։ Վերադարձանք, հուսանք, որ այդ խորհուրդները կօգնեն ձեզ ավելի առողջ։ Հուսանք, որ մենք հաստատ համոզված ենք, որ օգնելու են։ Այո, համոզված ենք։ Իսկ հիմա անցնենք, գնանք դեպի Ուրուգվայ։ Գնացինք Ուրուգվայ։ Ուրուգվայի կառավարությունում միակ կին նախարարը հայուհի է։ Բա, տեսնու 65-ամյա Լիլիամ Քեշիշյան Ուրուգվայի սպորտի եւ туриզմի գործող նախարարն է։ Նրա հայրը, որը կոշկակար էր, 1915 թվականին հայոց եղեռնից Թուրքիայից կարողացել է Ուրուգվայ փախչել, իսկ մայրը ուրուգվայցի է։ Լիլիամ Քեշիշյանը դեպուտատի մանդատ է ստացել 2004 թվականին եւ դարձել է հայկական արմատներով առաջին ուրուգվայուհին, ում հաջողվել է երկրի օրենսդիրողակներում հայտնվել։ Ինչ լավ, որ մենք ուրուգվայուհի հայուհի ունենք այնտեղ։ Իսկ նախարարի պաշտոնը զբաղեցնում է 2012 թվականից։ Մինչ օրս նա միակի նախարարն է Ուրուգվայում առհասարակ։ Նա հայերեն չի խոսում, բայց ակտիվ մասնակցություն է ունենում տեղի հայկական համայնքի կյանքին։ Իսկ մենք ունենք կին նախարար, որ համել հայերեն է խոսում, մեր Հրանուշ Հակոբյանը, հա։ Այո։ Այսօր Լիլիամ Քեշիշյանը համարվում է Ուրուգվայում Հայաստանի եւ Արցախի հետաքրքրությունները ներկայացնող ամենաազդեցիկ լոբիստը, սերտ կապ է պահպանում Հայաստանի հետ եւ վերջին 10 տարիների ընթացքում երկու անգամ եղել է պատմական հայտնի։ Շատ, շատ սերտ կապ է, երկու անգամ եղել է, արդեն է շատ լավ, շատ։ Մոլոդեց։ Իդեպ որոշ ուսումնասիրություններ վկայում են, որ մի ողջ ազգ կարող է ունենալ ընդհանուր ճակատագիր գեներ եւ նաեւ որոշակի նմանությամբ մատնահետքեր։ Այ ոնց որ մենք ցիլներս ամբողջ ասում մի տնի չենք, բայց մի հալի ենք։ Ահա, վերջինի մասին, այսինքն մատնահետքերի մասին տեսանյութ ունենք, սիրելիներ։ Մի հատ տեսնենք, դա ի՞նչ տեսանյութ է մատնահետքերի մասին։ Հետո կվերադառնանք եւ էլի կխոսենք, այո։ Մեր բոլորի սիրելի դետեկտիվ ֆիլմերում ու գրքերում առաջին բանն ինչի մասին մտածում է գլխավոր չարագործը, որևէ տեղ սեփական մատնահետքերը չթողելն է։ Աշխարհում ապրում է ավելի քան 7 միլիարդ մարդ, եւ նրանցից որևէ մեկի մատնահետքը չի կրկնվում։ Այս բացահայտումը արել է անգլիացի գիտնական Ֆրանսիս Գալթոնը 1882 թվականին։ Այո, որքան էլ տարօրինակ է, բայց մատնահետքերը որպես հանցագործության ապացույց սկսեն օգտագործվել 19-րդ դարավերջից, եւ մինչեւ այսօր չի եղել մի դեպք, որ երկու անձանց մատնահետքերը համընկնեն։ Առավել հետաքրքիրն այն է, որ մատնահետքերն առաջանում են մինչեւ մեր լույս աշխարհ գալը, 18 շաբաթականում։ Այսինքն դեռ չծնված երեխան արդեն իսկ ունի իր չկրկնվող մատնահետքերը։ Նույնիսկ միաբջիջ երկվորյակների մոտ, որոնք ունեն նույն ԴՆԹ կառուցվածքը, մատնահետքերը տարբերվում են։ Անկամ մեր աջ եւ ձախ ձեռքերի մատնահետքերը չեն համընկնում միմյանց հետ։ Որքան էլ որ փորձեք փոխել ձեր մատնահետքը, միևնույն է, այն կմնա նույնը։ Պատմության մեջ բազմաթիվ դեպքեր են եղել, երբ հանցագործները փորձել են եւս մի մաշկային շերտ ավելացնել իրենց մատի վրա, սակայն մատնահետք վերցնող սարքի վրա միևնույն է վերականգնվել է իսկական մատնահետքը։
Մեր ձեռքի ափի վրա առկա բոլոր գծերը փոփոխվում են կյանքի ընթացքում, ավելի ընդգծվում կամ խամրում, բացի մատնահետքի վրա առկա գծերից, դրանք երբևէ չեն փոխվում։ Ողջ կենդանական աշխարհում կա միայն մեկ կենդանի, որի մատնահետքը գրեթե նույն տեսքն ունի, ինչ մարդուն է։ Մարդու և կոալայի մատնահետքերն անգամ մասնագետներն են հաճախ դժվարանում տարբերել միմյանցից։ Ինչպես որ մեր ձեռագիրն, այնպես էլ մատնահետքը շատ բան կարող է ասել մեր բնավորության մասին։ Ուրեմն, եթե մի օր որոշեք ձեր կյանքը դետեկտիվ ֆիլմի վերածել, չմոռանաք ձեզ հետ ձեռնոցներ վերցնել։ Արփի Բեկարյան, Առավոտ Շանթում։ Այն փաստը, որ մեր և կուալայի մատնահետքը նույնն է, քեզ շատ ուրախացրեց։ Շատ, իրականում այո։ Իսկ հիմա անցնենք առաջ։ Գրացին կամնը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի հատկացումների կոմիտեն ընդունել է պետական արտասահմանյան գործողությունների և դրանց հետ կապված ծրագրերի գծով 2018-ի օրինագիծը։ Ըստ դրա 47.4 միլիարդ դոլարի աջակցություն կցուցաբերի այն երկրներին, որոնք ընդունել են սիրիացի փախստականներին, այդ թվում նաև Հայաստանին։ Բայց դե մեկ էլ գիտեք, որ ասենք փախստականները այնքան է փախստական չեն, մարդիկ վերադարձել իրանց տուն, բայց միևնույն է, այդտեղից կարելի է մի քիչ փող սարքել, դիշ փող է գուտելու։ Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության տվյալներով Սիրիայում հակամարտության սկզբից Հայաստանը ժամանել մոտ 22,000 սիրիահայ։ Այնպես որ բոլորին ասում ենք բարի գալուստ և առաջարկում ենք միանալ Նորային, որպեսզի հասկանանք, թե ինչ եղանակով ենք մենք դիմավորել մեր հայրենակիցներին։ Բարի լույս, Նորա։ Նորա ջան։ Բարի Առավոտ։ Բարև Նորա Սամվելովնա ջան։ Ինչ եղանակային պայմաններ ենք մենք պատրաստել մեր հյուրերի համար։ Այսօր լինելու է ջերմ, արևոտ և Երևանում առանց տեղումների եղանակ։ Տեղումները կպահպանվեն միայն հյուսիսային շրջաններում։ Որ ասում ես, տեղումները նկատի ունես միայն անձրևը, թե քամին էլ է տեղում։ Միայն անձրևը, քամին տեղում չի։ Ուրեմն քամին միևնույն է կլինի սարսափելի, քամիները շարունակվում են։ Քամին տեղում չի, անի ջան։ Քամին լավավորում չես ասում։ Լավավորում ենք։ Դե բոլոր երնեկները միաժամանակ չեն լինի։ Այո, ցավոք այդպես է։ Լսում ենք քեզ, Նորա։ Շատ բարի։ Այսօր Հանրապետության տարածքում եղանակը կպայմանավորվի հարավից տաք ջերմային ցիկլոնի ազդեցությամբ, ինչի արդյունքում կլինի առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Արցախում օրն առանց տեղումների կանցնի։ Ստեփանակերտում ցերեկը կգրանցվի 31, գիշերը մինչև 18 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում օրը նույնպես առանց տեղումների է լինելու։ Մեղրիում ցերեկը կգրանցվի 36, գիշերը 22, Կապանում ցերեկը 34, գիշերը 19, Գորիսում ցերեկը 20 6 գիշերը մինչև 13 աստիճան տաքություն։ Վայոց Զորի մարզում էլ արևոտ և ջերմ եղանակ է լինելու։ Ջերմուկում ցերեկը կգրանցվի 21, գիշերը 12, Եղեգնաձոր քաղաքում ցերեկը 37, գիշերը մինչև 21 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում կարճատև անձրև և ամպրոպ է սպասվում։ Մարտունիում ցերեկը կգրանցվի 26, գիշերը 11, Գավառում ցերեկը 25, գիշերը 10, Սևանում ցերեկը 24, գիշերը մինչև 11 աստիճան տաքություն։ Կարճատև անձրև կլինի նաև Կոտայքում, Հրազդան քաղաքում ցերեկը կգրանցվի 26, գիշերը 10, Աբովյանում ցերեկը 35, գիշերը մինչև 19 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում օրը կլինի առանց տեղումների և բավական շոգ է լինելու այսօր։ Արարատի մարզում Արարատ քաղաքում ցերեկը կլինի 38, գիշերը 20, Արտաշատ քաղաքում ցերեկը նույնպես 37, գիշերը 18 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում ցերեկը սպասվում է 36, գիշերը 19, Վաղարշապատում ցերեկը 37, գիշերը մինչև 20 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում արդեն կարճատև անձրև և ամպրոպ կտեղա։ Աշտարակ քաղաքում ցերեկը կլինի 35, գիշերը 18, Ապարանում ցերեկը 27, գիշերը մինչև 10 աստիճան տաքություն։ Տավուշի մարզում նույնպես տեղումն առատ է լինելու։ Իջևանում ցերեկը կգրանցվի 30, գիշերը 17, Դիլիջանում ցերեկը 29, գիշերը 11 աստիճան տաքություն։ Կարճատև անձրևը չի շրջանցի նաև Լոռու մարզը։ Վանաձոր քաղաքում ցերեկը սպասվում է 25, գիշերը 13, Դաշիրում ցերեկը 23, գիշերը 13 աստիճան տաքություն։ Շիրակի մարզում այսօր նույնպես տեղումն առատ կանցնի։ Գյումրիում ցերեկը կգրանցվի 28, գիշերը 12, Աշոցքում ցերեկը 25, գիշերը մինչև 8 աստիճան տաքություն։ Այժմ մայրաքաղաքի մասին։ Երևանում օրը կլինի առանց տեղումների։ Քամին հարավարևմտյանը 3-ից 8 մետր վարկյան արագությամբ, մթնոլորտային ճնշումը 667 մմ սնդիկի սյուն։ Օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 25%։ Կենտրոնում և Շենգավիթում ցերեկը սպասվում է 38, գիշերը 18, Ավանում ցերեկը 35, գիշերը մինչև 20 աստիճան տաքություն։ Այսօրվա եղանակի մասին այսքանը։ Անի Սերգեյ։ Ահա, շատ լավ, շատ լավ։ Նորակ ես ցանկանում ենք հաճելի աշխատանքային չորեքշաբթի ու ասում ինչ վաղա։
Stațiune, Nora Jan, stațiune. Menkel vrea dar n-a, te-ai zis inchica, inchica. Aia, inchica, inchica, că parzi în cartea ta, că mergi în datarița. Cum v-ați zis, eto, aia. Ala cercum ենք դες մի հաճելի զբաղվենք, եկեք հաշվենք ուրիշի փողերը։ Եվ այսպես աշխարհի ամենահարուստ երկրներից մեկում Ամերիկայի Միացյալ Նահանգներում ամսական բյուջեի ընդամենը 7% են ուտելիքի եւ ոչ ալկոհոլային ըմպելիքների վրա ծախսում։ Ամերիկացիները նաեւ ռեկորդային քիչ գումար են հատկացնում հագուստին ամսական եկամուտի 3.4%-ը։ Ավելի շատ մարդիկ գումար են հատկացնում էլեկտրոնային սարքավորումների եւ առողջապահության ապահովագրության վճարների տեսքով ամսական եկամուտների շուրջ 25%-ը։ Ամերիկացիները շատ են ծախսում նաեւ հանգստի եւ ժամանցի վրա, հատկացնում են իրենց ամսական աշխատավարձի 9%-ը։ Դե գիտեք ինչ, համենայնիվս աշխատավարձ են ստանում, որ կարելի է մասնատել ու բաժանել տոկոսները։ Մենք չենք կարող այդպես, որ մեր աշխատավարձը երկում է ընդամենը ուտելու համար, այո։ Ճապոնացիներն իրենց աշխատածի մեծ մասը ծախսում են կոմունալ վճարումների վրա, մեզ էլ է սա ծանոթ հատկապես ձմռանը, իսկ 9%-ը հատկացնում են հանգստին, հոբիներին եւ ժամանցի այլ ձևերին։ Ինչպես մենք, այո։ Պետք է նշել, որ ամեն մի ճապոնացի աշխատանքից ազատ օրական ընդամենը 2-ից 4 ժամ է ունենում, այնպես որ այս ոլորտի հատկացումները չնչին են ստացվում։ Հնդկաստանում ստիպված են լինում ամեն ամիս ստացած եկամուտը բաժանել երկու մասի, առաջին անդրաժերտության խմբում են սնունդը եւ հագուստը, որին հատկացվում է աշխատավարձի 1/3-ը եւ 2/3 մասը մնացած բոլոր կարիքները, որոնք ընդգրկում են ոչ պարտադիր ծախսեր։ Հետաքրքիր է, մեր աշխատավարձը ոչ մեկ չի հաշվել, բայց մոտարապես կարող ենք հասկանալ, որ մեծ մասը գնում է կոմունալներին եւ սնունդին։ Այն մնացածին ուղղակի չի մնում, չի մնում առողջապահությանը, չի մնում շրջագայելու համար, նորմալ հագնվելու եւ այլն եւ այլն։ Ես ասում եմ, այսպես մեծամասնության մասը։ Այո, միջին միջակայական տվյալներով։ Իսկ այժմ առաջարկում ենք պարզել, թե որքանով է կարևոր մաշկի խնամքի միջոցներին գումար հատկացնելը, հատկապես տարվա արևշատ ամիսներին։ Թե մաշկի խնամքի որ միջոցներին է պետք նախապատվություն տալ, ինչն է հարկավոր հաշվի առնել, եթե կա բացառապես բարձրորակ կոսմետիկա ձեռքբերելու ցանկություն, այս եւ մաշկի խնամքի հետ կապված այլ հարցերի պատասխաններ կստանանք մեր հաջորդ տեսանյութից։ Ահա, տեսեք, ես սպիտիշկե բերելա հետը, սաղ մեջը մաշկի խնամքի համար բան դրա ժողով ու դա չի ուզում ասի, բայց ու տեսեք, ճամանդանով է մանգալի ես մարդը, հա? Ամառ, արև, հանգիստ, լողափ, արևայրուկ, ծերացում, անսպասելի, բայց դրամաբանական հաջորդականություն։ Քչերին հայտնի փաստ արևայրուկը ծերացնում է, այլ կերպ դրան ասում են լուսածերացում։ Լուսածերացումը մեր մաշկի ուլտրամանուշակագույն ճառագայթների ազդեցության տակ տեղի ունեցող փոփոխություններն են, որոնք էականորեն տարբերվում են ժամանակագրական ծերացումից։ Մենք բոլորս ուզում ենք մշտապես գեղեցիկ լինել, սակայն հաճախ վարկյանական գեղեցկությունը նախընտրում ենք երկարատև ու գեղեցիկ երիտասարդ մաշկից, եւ ուրեմն ամենաթեժ հուլիսին ժամանակն է հիշելու մեր մաշկի եւ նրա կարիքների մասին։ Նախև առաջ տարբերակեք, թե որքանով է ձեր մաշկը գտնվում ռիսկային գոտում։ Տարբերում ենք լուսազգայունության տարատեսակներ, ֆոտոտիպեր մաշկի 6 տեսակ, բացից դեպի մուկ, հա, առաջինից 6-րդ տեսակ, առաջինը կելտական կամ 6-րդը աֆրոամերիկյան։ Գույնի այդ աֆրոամերիկյան կամ մուկ թխամաշկերի մոտ արևի ճառագայթները իրանք մեծ հաշվով լուրջ ազդեցություններ չեն ունենում։ Մաշկը խնամելու եւ նրան մշտապես թարմ ու գեղեցիկ պահելու առաջին նախապայմանը գրագետ եւ առողջ սնվելն է։ Ցանկալի է մաշկի համար օգտագործել վիտամինասված սնունդ, հատկապես ամառային, ձմեռային այդքան էական չի։ Մրգեր, բանջարեղեն, վիտամին Ա, Է-ով, հատկապես այդ անտիօքսիդանտներով հարստացված սննդամթերք, որը մեր պայմաններում շատ սննդի մեջ կա, նույն կաղամբով, կազարով, ասենք կարելի է սալատներ, թեկուս։ Երբ արդեն կուշտ ենք եւ ուզում ենք տանից դուրս գալ, էլի չենք մոռանում մաշկի ու դրա պահանջների մասին։ Քաղաքային պայմաններում, հատկապես լեռնային գոտիներում մասնագետի խորհուրդները պետք կգան։ Արևից պետք է պարտադիր մաշկը պաշտպանել արևապաշտպանիչ քսուկներով։ Տանից դուրս գալուց մոտ 20 րոպե առաջ ճիշտ անպայման օգտագործել այդ միջոցները, եթե մակիաժ են անում, մակիաժից հետո օգտագործել այդ միջոցները, ոչ թե անմիջապես տանից դուրս գալու ժամանակ,
Եվ անկախ քաղաքային թե գյուղական պայմաններում 4-12-ից մինչև 6 ընկած ժամանակահատվածում ցանկալի չի արևի ուղիղ ճառագայթների տակ գտնվելը, նույնիսկ արևապաշտպանիչ քսուկներ օգտագործելուց։ Իսկ եթե արդեն վայելում եք երանելի արձակուրդները, հիշեք, բաց լողազգեստով ինքնավստահ քայլելու ցանկություն ունենալու եք նաև տարիներ հետո, և դրա մասին պետք է մտածել այսօրվանից։ Աշկի, խնամքի, լոգանքի, հաճախակի խոնավացնող քսուկների միջոցով հնարավոր է այդ ամեն ինչը կոռեկցիայի ենթարկել։ Խորհրդատրվում էս մեր օդի աղտոտվածության և այլ պայմաններում հաճախակի լոգանք ընդունել, լոգանք ընդունելուց հիմնային միջավայրով օճառներ, գելեր մաքսիմալ քիչ օգտագործել, այսինքն հնարավորինս մեր մաշկի միջավայրին համապատասխան միջոցներ օգտագործել։ Հայերը սիրում են ասել, թե ռուսի պառավը որն է, գուցե նրանք պարզապես ավելի հոգատար են եղել սեփական մաշկի հանդեպ, և նույնն էլ կարող ենք անել մենք՝ ձերբազատվելով կնճիռներից ու նախանձից այլազգի գեղեցկուհիների հանդեպ։ Արուս Տիգրանյան, Արթուր Մկրչյան, Առավոտը Շանթում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում արևապաշտպան քսուկների ազդեցության ուսումնասիրությունը առաջնային է համարվում կոսմետիկ բոլոր այլ միջոցների թվում։ Դրանք առանց դեղատոմսի սկսել են վաճառվել միայն 1970 թվականից ի վեր։ Որոշ երկրներում դրա ամենօրյա օգտագործման մշակույթ է ձևավորվել, իսկ շատ վայրերում դրա մասին հիշում են միայն լողափնյա հանգստի մեկնելիս։ Արևից մարկը պաշտպանելու և ամենօրյա խնամքի հետ կապված այլ գաղտնիքների մասին այսօր խոսելու ենք Զարա Ակունցի հետ։ Բարև ձեզ, բժիշկ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Մաշկը ամենամեծ օրգանն է, ասում են մարդու, ամենախոցելին և այդ նաև շուտ վերականգնվող, մի խոսքով միշտ այդ պրոբլեմների հետ առնչվում ենք ամառը։ Ոչ միայն ամռանը, կարծում եմ, որ կլոր տարի խնամքի կարիք ունի մաշկը, և բացի ձեր ասածից կավելացնեի, որ ներքին օրգանների հայելին է նաև, որտեվ եթե անտեսում ենք շատ անգամ մակերեսային մոտեցում ենք ունենում ինչ-որ մաշկային երևույթների, երբեմն դրանք շատ լուրջ ազդանշան են ինչ-որ լուրջ երևույթների, որոնք պիտի հետազոտվեն և հայտնաբերվեն։ Կոնկրետ ձեր հարցին վերադառնալով նշեմ, որ բնականաբար ամռանը մաշկը շատ ավելի խոցելի է դառնում, ուլտրամանուշակագույն ճառագայթների ֆոնը շատ ակտիվ է, և դա անգամ ասեմ, որ այն երկրներում, որտեղ որ ծովափնյա երկրներ են և շատ բարձր է այդ ճառագայթման ֆոնը, նաև շատ մեծ քանակ է մարդկանց հիվանդանում մաշկի քաղցկեղով։ Այսինքն սա արդեն ցուցանիշ է, որ լուրջ մտածել է պետք պաշտպանության մասին։ Բայց կարծում եք, որ այդ հենց դա մաշկի քաղցկեղը վատ խնամքից է, թե դա ոչ թե վատ խնամքից է, այլ ուլտրամանուշակագույն ճառագայթման հետ ամիջապես կապի մեջ, այդ խնդիրը կապված է, և բնականաբար ամռան ամիսներին դա ավելի լուրջ է։ Ուշի գործոնը ավելի մեծ է։ Այո։ Ահա, որտեվ արևը բնականաբար գիտենք շատ ավելի։ Այո։ Բայց մենք հայերս թուխ մաշկ ունենք, այսպես ասած, և արդյոք ավելի պաշտպանված չեն։ Ավելի պաշտպանված ենք։ Սլավոնական արտաքին ունեցող այո, ավելի պաշտպանված ենք, և մաշկի թխանալը արևի տակ երկար մնալուց, դա պաշտպանիչ ռեակցիա է, այսինքն մաշկը արտադրում է մելանին, որը հենց էկրան է ստեղծում և արտացոլում է ուլտրամանուշակագույն ճառագայթները, ցույց տալիս ներսը։ Տարբերակներ մարդիկ, ովքեր չեն թխանում, չէ՞, արևի տակ երկար մնացնում, նրանք կարմրում են և վերածվում են հենց գետնի հարևանի։ Ես գիտեմ, ինչ խորհուրդ կտաք նրանց։ Նախ խորհուրդ կտամ արևին շատ չափավոր… Ինչ է նրանց հետ կատարվում, այն ինչ է ասում։ Ինչ է կատարվում, դա գենետիկ խնդիր է, կարծում եմ, այսինքն տեսեք, կախված թե ազգային նախ պատկանելությունից, եթե անգամ նայենք երկրագունդի վրա ապրող մարդկանց ուսումնասիրենք, Աֆրիկայում ապրող մարդիկ, հատկապես էկվատորի մոտ, որտեղ արևի ճառագայթները ուղիղ ձևով են ընկնում երկրագունդի վրա, ավելի մուգ մաշկ կտեսնեք, քան
evropական երկրներ եւ այլն։ Իսկ սևամորտները վարվում են արևից։ Ոչ, վարվում են, վարվում են, թե ոչ, մաշկը վարվում է։ Դե եթե երկար մնակը վարվի բնականաբար, բայց նրանց մաշկը ավելի շատ է պաշտպանված, քանի որ մելանինի տոկոսը ավելի բարձր է մաշկի մեջ։ Չէ որ սև է, սևը կլանող է, պետք է որ ավելի շատ իրանք բնությունը մեզանից խելոք է, հավատացեք։ Չէ, այնուամենայնիվ ամեն ինչ այնպես, որ սովորաբար բաց մաշկ ունեցողները ապրում են ավելի հյուսային հատվածներում, որտեղ արևի ճառագայթները այդքան վտանգավոր չեն։ Ինչ խորհուրդ կտաք ամեն դեպքում բոլոր նրանց, ովքեր որ իրոք կարմրում են, ոչ մի կերպ չի ստացվում այդ գեղեցիկ արևայրուքը ունենալ, որի մասին երազում են շատ շատերը, ինչ անեն, ինչից սկսեն, կամ գուցե հույս չունենան էլ, որ… Նստի տան, Անի ջան, նստի տան։ Չէ, ես ինչ եմ ասում այդ դեպքում։ Ասեմ, նախ բոլորը գիտեն, գոյություն ունեն արևից պաշտպան, արևապաշտպան քսուկներ, որոնք կարելի է օգտագործել դուրս գնալուց առաջ, բայց ասեմ, որ սրանց օգուտը մի քիչ խափուսիկ է, քանի որ անձը զգում է իրեն շատ պաշտպանված, բայց իրականում այդ պաշտպանությունը ինչ-որ ժամկետ ունի, այսինքն էլի չարաշահել նույնիսկ արևապաշտպան քսուկով չարժի։ Ինչ ժամկետ, ինչի՞ մա։ Դա կախված է շատ-շատ հանգամանքներից, շատ-շատ հանգամանքներից, նախ քրտնա արտադրությունի, ճարպա արտադրությունը տվյալ անձի… Այսինքն եթե առավոտյան դու քսուկն օգտագործեցիր, հույս չունենաս, որ մինչև երեկո պաշտպանված ես, ահա։ Բնականաբար ոչ, բացի դրանից ամենաճիշտ պաշտպանվելը բնության ռիթմերը հաշվի առնելն է, եւ խորհուրդ կտամ, եթե անձը ուզում է արևային լոգանք ընդունել, ճիշտ կանի դա անի առավոտյան մինչև 11-ը կամ երեկոյան ժամերին։ Ահա։ Շատ լավ։ Որ տարիքից է պետք ուշադրություն դարձնել առհասարակ մաշկի խնամքին, փոքր տարիքում, թե արդեն դեռահասության ժամանակաշրջանում, թե ցանկացած տարիքում մաշկի խնամքի կարիք ունի, պարզապես դա տեսակը խնամքի փոխվում է։ Բնականն է, որ երեխաներին մենք մի տեսակ սովոր չենք, չէ՞, երեխաներին քսուկներով։ Դե նայած ինչ քսուկ, կան մանկական քսուկներ։ Բնականն է, եթե փոքր բալիկի մաշկը չխնամեք, շատ արագ քրտնքախաշ եւ այլն ցանավորում կառաջանա։ Խնամք անհրաժեշտ է ցանկացած տարիքում, պարզապես այդ խնամքի տեսակները փոխվում են տարիքի հետ։ Այսինքն անկախ տարիքից յուրաքանչյուր տարիք ունի իր խնամքի միջոցով, որը հարկավոր է կիրառել անպայման։ Իհարկե։ Մենք աղջիկներս հատկապես երիտասարդ տարիքում, հետո տարիքի հետ մի քիչ խելք ենք հավաքում, էլ այդպես չենք անում, բայց երիտասարդ տարիքում ամառ, ձմեր, աշուն, գարուն, առավոտ, երեկո միշտ օգտագործում ենք բավական անհասկանալի պատճառներով բավական ծանր տոնային քսուկներ։ Ինչ հետևանքներ կարող են ունենալ, սա մեզ պաշտպանում է, թե սա շատ վատ է։ Ահա որ վատ է, և ասեմ, շատ եմ ճամփորդում և երևի թե միայն Հայաստանում եմ տեսել և մի քանի արևելյան երկրներում, որ ցերեկը շատ ծանր մեյքափով… Երեկոյան մեյքափ է, այո։ Այո, երեկոյան մեյքափով աղջիկները դուրս կան։ Դա մուսուլմանական երկրներին է մի քիչ բնորոշ, որովհետև երբ կնոջ մարմինը ամբողջովին փակ է և միայն երեսն է երևում, նա երեսի վրա սկսում է… Շատ աշխատել։ …ստեղծագործել։ Բայց ինչու է հայերիս մոտ դա, ասենք, երբեք չենք փակել, ասենք… Մենք հայերը շատ ստեղծագործ ենք, Սերգեյ։ Ինչի համար այսքան մասը, ասենք, դարձ այլանդակի… Բացատրությունը դրա չունեմ, բայց ցավոք պիտի նշեմ, որ այդպես է։ Եվ դա իր հետևանքները անպայման թողնում է, քանի որ հատկապես ամռան ամիսներին մաշկի ծակոտիները այդ մեյքափով խցանվում են, և դա դառնում է կորյակների համար շատ բարենպաստ միջավայր։ Այսինքն ինֆեկցիաների։ Այո, ինֆեկցիաների միջավայր, և ստացվում է, որ ռուսերեն ասեն պարոչնի կրուկ, այսինքն տեսեք, ինքը սկսում է ավելի շատ մեյքափ օգտագործել, որպես այդ կորյակները թաքցնել, և որպես կանոն ավելի խորացնում է դրանով։ Մի խոսքով դա ոչ թե հիգիենայի, այսպես ասած, դրսևորումը, այլ հակահիգիենիկ է, կարելի ասել։ Կարելի ասել։ Բայց չէ՞ որ տոնային քսուկների մեծ մասը արևապաշտպանը ազդեցություն նաև ունեն, այս դեպքում չենք կարող ասել, որ գուցե օգտագործում են նրա համար, որ արևից պաշտպանվեն, բան չէ՞, միևնույնը չէ։ Ավելի ինչ կարելի արդարացնել։ Ահա, բայց այս բանը հարկավոր չէ։ Էլ ինչ չի կարելի արդարացնել, սիրելի աղջիկներ, եւ առհասարակ բոլոր նրանք, ովքեր հետևում են իրենց մաշկին, կպարզեն կոմերցիոն դաթարից հետո։ Գովաստ։
Վերադարձանք կարճատև կոմերցիոն դադարից հետո, ինչպես եւ խոստացանք, իսկ այս պահին հիշեցնեմ, որ մենք խոսում ենք բժիշկ մաշկաբան Զարա Ակունցի հետ եւ խոսում ենք այն ամենի հետ, ինչ կապված այն ամենի մասին, ինչ կապված է մաշկի հետ ու մաշկի խնամքի հետ առհասարակ։ Արևի հետ առնչվում են նաեւ մեր գյուղացիները, հա, ավելի շատ, եւ ստիպված աշխատանքային ժամերը միշտ համընկնում է սարսափելի արևի հետ, այրվածներ են ստանում եւ այլն։ Ինչ խորհուրդ կտակ նրանց, ասում են, ասենք այդ արևի արևածքին մածումն օգնում, չգիտեմ, իսկապես օգնում է, հա, իսկապես օգնում է։ Բացի դրանից տարբեր յուղեր կարելի է օգտագործել, թե պաշտպանելու համար, ավելի նվազեցնելու այդ, գիտեք, շատ թանկ են այդ բոլոր քսուկները։ Ես ես մի հատ գախնիկ բացեմ։ Բացեք։ Մի հատ բանը է ֆիրանջը։ Արևածաղկի ձեթը ունի շատ լավ ուլտրամանուշակագույն ճառագայթներից պաշտպանելու հատկություն։ Այսինքն մինչև դուրս գալը, մինչև դաշտ դուրս գալը սկսել արևածաղկի։ Անգամ կարելի է մի քանի կաթիլ յոդ ավելացնել։ Եվ դեմքին անել, եւ քսել բաց հատվածներին, ու չվախենալ, որ ձեթը կարող է ավելի կլանել։ Բոլոր դեպքում շատ ավելի կնվազեցնեք վնասը արևից։ Ահա, այսինքն կարող է այդ քսուկների վրա մեծ գումարներ վատնելուց փոխարեն կամ զուգահեռ նաեւ այս միջոցը օգտագործել։ Այս միջոցը, որը իհարկե ավելի մաչելի է, իհարկե հիմա մի քանի կամպանիա մեր դեմ հիմնականից այդ ներկայացնի, բայց այո, որովհետեւ այդ քսուկների մեծ մասը կոմերցիոն նպատակ ունի, այսինքն նա նրանք բիզնես է։ Միանշանակ ես ձեզ ասեմ, անգամ դե իմ, չգիտեմ, վերջի տարիների մոտ 15 տարվա փորձը, երբ ես բուժմանը մոտենում եմ միայն բնական միջոցներով, հաստատեց այն համոզմունքը իմ, որ կարելի է շատ ավելի լավ արդյունքների հասնել կարգավորելով ներքինը, կարգավորելով սննդակարգը եւ բնական միջոցներով լրի վերացնել հիվանդությունը, այլ թե ոչ թե ռեցիդիվից ռեցիդիվ առնել։ Գանք մեր բնական միջոցներին, չգիտես ինչու, մենք բոլորս ինտերնետում գտնում ենք տարբեր բաներ ու որոշում ենք, որ այնինչ ուտում ենք, կարող ենք նաեւ օգտագործել մեր դեմքին։ Սա լավ է թե վատ է, վարունգից բացի, վարունգի կճեպներից անցել ենք արդեն շատ ավելի հետաքրքիր ու էկզոտիկ բաների։ Սա նորմալ է թե ինչոր տարօրինակ բան կա այս ամենից։ Նորմալ է, նորմալ է, եթե տվյալ անձը այդ մթերքից ալերգիա չունի։ Այսինքն ամեն ինչից, ինչ որ ալերգիա չունես, կարող ես մի օր տեսնել դեմքի դու, դա նորմալ է։ Ճաշը, ճաշը կա, լեքսել դեմքին, հա։ Եթե խոսքը բուրշի մասին։ Իհարկե։ Բույսերի, բույսերի չէ, ինչ է ինձ մասին։ Բանջարեղենի, բանջարեղենի մասին, այո, կարող ենք ասել, որ դա լավ է, քանի որ վիտամիններով հարուստ է, բայց բնական է հաշվի առնելով մաշկի որակը, այսինքն յուղոտ մաշկ է մի խորուրդ կտանք, չոր մաշկի դեպքում լրիվ ուրիշ խորուրդ կտանք, պարզա, դա պիտի հաշվի առնենք։ Նաև նսել եմ, այսպես, որ ջրի օգտագործումը ջուր օրգանիզմի վրա նպաստում է մաշկի լավ լինելու, կնջիրների օգտագործումը եւ այլն։ Այո, իհարկե։ Դա այդպես է, թե ոչ, ինչքան պետք է խմել, ասենք, նույն էլի գյուղացնեին դաշ դուրս գալուց առաջ, հա։ Ջուր իհարկե շատ է պետք խմել, հատկապես ամռան ամիսներին, բայց այն թվերը, որը ինտերնետում կգտնեք, որ 8 շիշ, գիտեմ, 8 լիտր եւ այլն, մի քիչ չափազանցրած են եւ կարծում եմ, որ նման խորհուրդներ դիետոլոգների կողմից ի հայտ եկան այն թվականներին, երբ սկսվեց վաճառվել շշերով ջրերը, այսինքն էլի տակը կոմերցիոն բանկա, շերտկա, չէ, ուշիշը անում է մոտավորապես 10 լիտր, բայց կարծում եմ որ մոտ 2-ից 3 լիտր դա անհրաժեշտություն է։ Եվ մաշկին բարենպաստ է մաշկի համար, հա։ Բարենպաստ է մաշկի համար իհարկե, բայց այստեղ էլի անդրադառնանք կոնստիտուցիաներին, քանի որ ես հնդկական ավանդական բժշկության այուրվեդայի մասնագետ եմ, ասեմ, որ ըստ կոնստիտուցիաների այնտեղ խորհուրդ է տրվում տարբեր չափաբաժին հեղուկների եւ կա կոնստիտուցիա, որին հակացուցված է շատ հեղուկ։ Այդ դեպքերում իհարկե նվազեցնում են քանակը։ Եթե մարդու մաշկը յուղոտ է, ասենք, ինչ կարելի է, դա լավ է թե վատ եւ ինչ կարելի է։ Դա ոչ լավ է, ոչ վատ է, ասենք, դա փաստը եւ նորմայի տեսակ է, ասենք, եւ անգամ տարիքի հետ ասեմ, որ լավ է, քանի որ յուղոտ մաշկը ավելի ուշ է կնճիռներ ձեռք բերում, այնպես որ վատ բան չկա, պարզապես խնամքի
ուղությունը, այսպես ասեմ, պիտի լինի ճարպազրկում մինչև որոշակի տարիք, որովհետև չափից ավել ճարպարտադրությունը կարող է կորյակների առաջացմանը նպաստել, այսինքն հիգիենան ավելի ինտենսիվ պիտի արվի յուղոտ մաշկի դեպքում։ Իսկ Ներիր Սերգեյ, ասացիք մինչև որոշակի տարիք պիտի աշխատենք յուղազրկելու վրա, հետո արդեն սնուցելու վրա, այո։ Մեր մաշկի տեսակը 4 կոմբինացված կամ յուղոտ կարող է տարիքի հետ փոփոխվել։ Այո, իհարկե կարող է, որովհետև դրան նպաստող հանգամանքներից մեկը հորմոնալ ֆոնն է։ Երբ որ հորմոնալ ֆոնը փոխվում է նաև մաշկի որակը։ Չեմ ասի, որ բնականա դա ինչ-որ գենետիկ սահմանների մեջ է փոխվում, բայց փոխվում է։ Ակտուալ թեմա է նաև խալերը, հա, մաշկի, երբ որ տարիների ընթացքում կարող են առաջանալ, հետո էլի անհետանալ եւ այլն։ Այս արևայրուկին է վերաբերվում, լոգանքներին է վերաբերվում, ինչպես պետք է խնամել այդ հատվածները, պետք է թե ոչ ուշադրին ենք, թե չենք։ Եթե մաշկը շատ խալոտ է, դա արդեն ռիսկային է, իհարկե։ Ինչ է, արևի լոգանք։ Այո, ռիսկային է եւ պետք է կրկնակի ուժով պաշտպանվի արևից։ Իսկ ինչ անել, որպեսզի խալերը չառաջանան, թե ասեմ, դրա դեմ չի գալի պայքարել։ Երի վերելից ասա։ Բնությունը եւ քրկին անկախ բնությունը։ Խնամքի միջոցները, խոսքս այս պահին վերաբերում է արևապաշտպան միջոցներին, կանանց եւ տղամարդկանց համար նույնն են, այսինքն այն ինչ ասում եմ ես կարող եմ տալ Սերգեյին ու ցանոմալ։ Այդ եմ ասել պակաս։ Չէ, օրինակ։ Այո, նույնն են։ Տարբեր կարգի կանանց մաշկավարի նուրբ հավի խնամք, որ զրուցել եմ շատ խոշոր, շատ հայտնի ֆիրմաների տնորենների հետ, որոնք արտադրում են կոսմետիկա, եւ գաղտնիքով ասել են, որ նույնը պարզապես տարբեր փաթեթավորում են անում, որտեղ տղամարդը չի գնա խանութ եւ վրան ինչ-որ ծաղիկներ նկարած սուկներ կգնի։ Կինը առնելուց պետք է նա տղամարդը առնի, հասկացա։ Այսինքն ավելի բրուտալ փաթեթավորում են անում եւ նույնքն էլ ավելի բրուտալ փաթեթավորում։ Այսինքն այնպես չէ, որ կնոջ մաշկը ավելի նուրբ է, պետք է ավելի լուրջ չէ, ավելի նուրբ է, բայց դա էլի հարաբերական է։ Ես ձեզ մի քանի տղամարդ կարող եմ ներկայացնել, որ շատ ավելի նուրբ մաշկ ունենան, քան բոլորս այսօր, շատ լավ։ Պաստորեն, եթե մենք հիմա գնում ենք հանգստանալու, անպայման հետևում ենք նրան, որ ունենանք արևապաշտպան քսուկներ 50+, ճիշտ եմ հասկանում։ Այո։ 50+ն է ամենաճիշտը, 30+ եւ այլն չենք խորանում։ Հա։ Եթե մենք խոնավեցնող նաեւ ավելացնեմ։ Եվ խոնավեցնող, սա օգտագործում ենք միասին։ Իսկ եթե ձերքի տակ սա չի լինում, օգտագործում ենք արևածաղկի ձեթ եւ էլի գնում ենք մեզ պաշտպանող, բայց բնականաբար ճիշտ ժամերը։ Իսկ ինչքան է պետք 7 կաթ տեսնել։ 5-ից 8 կաթիլ։ Ամբողջ շշին։ Սերգեյ, մի քիչ շատ քիչ։ Հիանալի, այսպես ասած, բանը տնտեսող եւ մաչելի տարբերակ կա սիրելիներս, մանավանդ մեր յուղի բնակչության համար, որոնք ամբողջ օրը դաշտում են, ամբողջ օրը արևի տակ։ Դժվար թե տան շատ մեծ գումարներ եւ գնեն քսուկներ, որոնք փաստորեն չի հասկացած։ Եթե այդ գումարները կա, կարելի ավելի խելամիտ ծախսել, այ քեզ բան, դաշտում աշխատելուց անպայման չի, որովե թանկ ֆիրմայի ինչ որ բան անել քսուկ օգտագործել։ Շատ լավ, սիրելի հերոստատիտող, անկախ նրանից դուք հանգստանում եք թե քաղաքում եք աշխատանքի մեջ, միևնույն է, պետք է հետևել մաշկին, որովհետեւ ամառը եւ գիտենք, որ արևը ոչ մեկին չի խնայում։ Ահա, տեսեք, անի արյունը ձեզ օրինակ, տեսեք ինչքան սիրուն լավ խրաված մաշկ այլև ծերացնում է, այնպես որ եթե դուք ուզում եք առողջ լինել, գեղեցիկ եւ խնամված, օգտագործեք ավելի լավ է արևապաշտպան քսուկներ, քան անիմաստ հաստ ծանր տոնային քսուկներ։ Արտը խախուտ մանան կարկուտ։ Ծերացնելու որ համար եւ օգտակար խորհուրդների համար հիշեցնեմ, որ մենք ունենք բժիշկ մաշկաբան Զարա Ակունցը, ով հուսամ որ մեզ շատ օգնեց այս հարցում։ Իսկ մենք անցնում ենք առաջ եւ հիշում ենք մեր գործընկերոջը, սիրելի հերոստատիտող։ Մեր սիրելի գործընկերոջ, ես կասեմ անխափան գործընկերոջ, գնացինք։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, այցելեք Դելտա Կլինիկ եւ կատարեք ընդհանուր սոնոգրաֆիա, անոթների դուպլեքս հետազոտություն, էկոսրտագրություն, ոսկրելի ուլտրաձայնային հետազոտություն եւ դենսիտոմետրիա։ Այս ամենը զղջված գներով, իսկ վահանաձև գեղձի, ճիճվակրության եւ ողնաշարի ստուգումը կատարվում է միանգամայն անվճար։ Ատենսիոն։ Ուշադրություն, Դելտա Կլինիկում մազահեռացումը կատարվում է 50% ձեռքով։ Դելտա Կլինիկ, եղեք առողջ եւ գեղեցիկ։ Դելտա Կլինիկ հեռախոսը համար 905-160, իսկ հասցեն Թամանյան 6 Կասկադի հարևանությամբ։ Իսկ այժմ մեր եթերում կլինի օրվա դեղատոմսը, որը այս անգամ հերթական անգամ մեզ կուրախացնի, ժողովրդական մաղանդրատոմսը, որը նաև առողջարար է։ Ինչպես ասաց Աննի Ահարոնյանը։ Գնացինք։
Մենք շարունակում ենք թերթել ժողովրդական բժշկության էջերը, ինչի այս անգամ առանձնացրել Մարիամ Վահանյանը, պարզենք միասին։ Բարև ձեզ, Տիկին Վահանյան։ Բարև ձեզ։ Այսօր ինչ խորհուրդ եք մեզ տալու, ինչպիսի դեղատոմս եք ներկայացնելու։ Այսօր իհարկե ուզում եմ խոսել հոգնածության մասին, որը գրեթե կարելի ասել յուրաքանչյուրի մոտ դա կա, բոլորն էլ տարապում են այդ հոգնածությամբ։ Հատկապես ամռան շոգին ավելի շատ են ինձ։ Եվ ամռան շոգին, եւ հիվանդությունների հետ կապված, եւ վահանաձև գեղձի խնդիրների հետ կապված, եւ գլխացավի հետ կապված, եւ այլն, շարքը շատ է։ Այդ պատճառով ես ուզում եմ խորհուրդ տալ մումիոյի օգտագործումը, որը գտնվում է Ալտայի քարանձավների վերևում, պարունակում է գրել թե Մենդելևի աղյուսակի բոլոր տարերը։ Եթե մի որևիցե դեղորայք կամ որևիցե դեղաբույս օգտագործելուց այնտեղ մի քանի տար է բաղադրություն, ապա այստեղ ամբողջ բաղադրություններն է, տարերն է, դրա համար շատ օգտակար է և կարելի ասել 30 միկրոէլեմենտներ, ABC վիտամիններ, և իհարկե կա երկաթային մաս, միկրոէլեմենտների հզոր քանակություն, դրա համար 50-ից ավել, դրա համար ամենակարևորը, որ օգնում է գրեթե բոլորին, պայմանավորված է նրանով, որ այն ազդում է բջջային մակարդակով մարդու։ Եվ գրեթե կարելի ասել չկա հիվանդություն, որ չոգնի, բարերար ազդեցություն չթողնի, գրեթե 95% մոտ։ Իսկ հակացությունները։ Իսկ հակացությունը այն է, որ եթե կա ալերգիա կամ օրգանիզմը չի ընդունում մեղվի կծոցը, մեղվի թույնը, ուրեմն սա մումիա չի կարելի, կամ պետք է օգտագործել շատ զգուշորեն, որպեսզի խնդիրը չառաջանա։ Ինչպես պետք է օգտագործել ընդհանրապես, կարելի է ասել դեղատներում կա, փոքրիկ պակետներում է, 2 գրամանոց, այո, բայց բաղադրությունը այսպես է, նույնիսկ գրված է այնտեղ, բայց իհարկե պետք է այսպես անել, վերցնում ենք 1 գրամը և ավելացնում, եթե մեր մոտ 2 գրամ է, ապա ավելացնում ենք 1 գրամին 5 միլիլիտր ջուր, իսկ 5 միլիլիտրը դա 2 թեյի գդալն է, այնպես որ մեծ թեյի գդալ, ուրեմն մենք այսքանի որ 2 է, մենք ավելացնում ենք 4 և խառնում ենք, հեշտությամբ լուծվում են, գորշ գույն ունի, ասեմ ձեզ նաև, որ այն ունի սպեցիֆիկ համ, հոտ նաև թեթև, բայց դա չի խանգարում, որպեսզի մարդին լավ զգա։ Հոգնածության դեպքում ինչ պետք է անել, խմում ենք աստիճանաբար, առավոտյան 1 թեյի գդալ սոված փորին և երեկոյան 1 թեյի գդալ նորից անոթի վիճակով, բայց պետք է այսպես անել, եթե նոր ենք սկսում, ապա 2 օր, ամեն առավոտյան 1 ճաշի գդալից ենք սկսում, այնուհետև շարունակում 3 օրից հետո առավոտ և երեկոյան, բայց երեխաներին անգամ 3 տարեկանից սկսած կարելի է տալ ուղղակի թեյի գտալով, 1 թեյի գտալ ամեն օր առավոտյան անոթի վիճակով, սոված փորին։ Այնպես որ եթե մենք այս բաղադրությունը օգտագործենք, կտեսնենք յուրաքանչյուրը, որ իրենց էներգիան, որ այդքան վատնվել էր, որ այդքան հոգնածությունը տեղի էր տվել, չէին կարողանում շարժվել, ապա իրենց աշխատուժը այնքան կշատանա, որ կմտածեն որտեղ աշխատել, որտեղ իրենց էներգիան կբարձրացնել։ Այո, կարող են նույնիսկ գնալ սպորտ դահլիճներ, որովհետև այդքան շատացնում է մարդու էներգիան։ Տարվա մեջ գոնե 1 անգամ է պետք կիրառել, թե ավելի հաճախակի է կարելի։ Տարվա մեջ, եթե 1 անգամ կիրառել, 10 օրով, հա՞։ Չէ, պետք է օգտագործել 1 ամիս շարունակ և իրենց մոտ ամեն ինչ նորմալ կլինի։ Շնորհակալություն այսօր, այլ այսպիսի դեղատոմսերին կառանձնացրել մեր նախորդ բոլոր դեղատոմսերը կարող եք գտնել Շանթի պաշտոնական կայքերում։ Բե
ինչ հուսանք, որ այս խորհուրդները ձեզ ևս կօգնեն պահպանել առողջությունը։ Համոզված եմ ձեզ, եւ ինչպես տեսնում եք, եթերի ընթացքում միշտ մտածում եք ձեր առողջության մասին։ Ոչ միայն եթերի ընթացքում, նաեւ եթերից դուրս։ Հա, բայց ոնց իհարկե համոզություն կա։ Իսկ այս պահին մեր եթերում ինչ է Սերգեյ։ Կոմերցիոն դատար, գովազդ, կոմերցիոնի դամդարեբուլիա, ռեկլամլար, ռեկլամա, այո։ Ահա, սիրելիներս, վերադարձանք, խոսք ենք տվել արեցինք, տեսեք։ Վերադարձանք եւ այժմ շարունակում ենք։ 20-րդ դարի ամենատաղանդավոր դերասան, երգիչ, ռեժիսոր, միլիոնավոր կանանց սրտերի տիրակալ Ալեն Դելոնը հայտարարել է կարիերայի ավարտի մասին։ Ահ, ամեն տարի ասում է ավարտի, սուտա ասում, 81 տարեկանալ, մի հետքանի ապրիլ է, 80-ից հետո ավտոպիլոտ է գցել, ես գիտեմ։ 81-ամյա դերասանը նշել է, որ իրեն զգում է բռնցքամարտիկի նման, որը չի ուզում հանգստի անցնելուց առաջ սխալմամբ վատ վերջաբանով մենամարտ ունենալ եւ շատ է վախենում ավելորդ ֆիլմում նկարահանվել։ Այո, ինչպես տեսնում եք, Ալեն Դելոնի էրեկցիայի դիսֆունկցիան չի սպառնում, այո։ Համաշխարհային կինոյի աստղը նշել է, որ այժմ նկարահանվում է իր կարիերայի վերջին ֆիլմում։ Սուտ։ Դերասանը վաղուց նաև հաջողակ բիզնեսմեն է, ողջ աշխարհում վաճառվում է նրա անունը կրող օծանելի կարևային ակնոցներ՝ տղամարդու հագուստ, ծխախոտ, գինի եւ կոնյակ։ Այս ամենը դերասանին օգնել է 2000-ականների սկզբին $700 միլիոն կարողություն ստեղծել։ Հարիֆ, ես եմ, որ մենակ մեղրես եմ ծախում։ Իսկ այսօր նա Եվրոպայի ամենահարուստ մարդկանց ցանկում է։ Ոչ պաշտոնական տվյալներով Դելոնն արդեն միլիարդատեր է, բայց վարում է բավական համեստ միայնակ կյանք։ Այո, սիրելի, հենց այն Ալեն Դելոնը, որը մեր տնային տնտեսուհիների գաղտնի երազների հերոսն է։ Ժնևյան շքեղ առանձնատան նա ապրում է իր հավատարիմ շների հետ, որոնք դերասանի խոսքերով ավելի շատ մարդկային հատկանիշներ ունեն, քան երկկոտանիները։ Ես համաձայն եմ նրա հետ։ Ես զգացել եմ, որ նա զոոֆիլ է, զգացել եմ, այո։ Ոչ։ Այժմ միևնույն ժամանակաշրջանի եւ միայնության սիրահար մեկ այլ աստղի մասին իր գեղեցկության գաղտնիքը համարում մեր Շպարից եւ Արևայրուքից հրաժարվելը, շատ քնել է եւ քիչ խոսել է Սերգեյ։ Չի սիրում տանից հաճախ դուրս գալ, բայց Վարշավայի մոտ այցելություններն ու իհարկե երկրպագուների հետ հանդիպումները երբեմն բաց չի թողնում։ Այնով է, այնով է, ով է նա։ Մեր այսօրվա ֆենոմենի հերոսուհին Միրեյ Մատյանը։ Էհ, գնացի կամա։ Ներիր իմ այս մանկական կամակորությունը, ասում են երգի առաջին տողերը, իսկ էլ ուրիշ որ երգչուհին կարող էր այսքան զգացմունքային արտաբերել դրանք։ Թվում է նա հենց այսպես է ծնվել, իրան զուգական ու իր ժպիտի պես անփոփոխ սանրվածքով և անկրկների ձայնով։ Չնայած արդեն 70 տարեկան է, Միրեյ Մատյան շարունակում է մնալ Ավինյոնից Փարիզ եկած այն փոքրիկ, փխրուն աղջնակը, ում պարզությունն ու ձայնի գրավչությունը տարիները չեն փչացրել, բայց մինչ ֆրանսիական երգարվեստի դեսպան դառնալը 153 սանտիմետր հասակով և 45 կիլոգրամ քաշով այս փոքրիկ ֆրանսուհին նախ պիտի հաղթահարեր ճակատագրի արգելքները, մեկը մյուսի հետևից։ Մարսելի Սոֆի և Ռոջեր Մատյեների ընտանիքում 14 երեխա էր մեծանում։ Միրեյը բոլոր եղբայրներից ու քույրերից ամենամեծն էր։ Նա ծնվեց արևային մի օր, ֆրանսիական արևային Ավինյոն քաղաքում, 1946-ի հուլիսի 22-ին։ Մենք շատ աղքատ էինք ապրում, իսկ մեր ամենօրյա ճաշացանկում կարտոֆիլ էր, ոսպ և սևհաց, ու չնայած դրան ես չէի փոխի ընտանիքս ոչ մի հարստության հետ։ Մեր տանը միշտ ջերմություն կար, թեպետ ոչ միշտ էր գումար լինում տունը տաքացնելու համար։ Միրեյի հայրը, Ռոջերը, անզուգական ձայն ուներ և երազում էր օպերային երգիչ դառնալ։ Սակայն, շարունակելով ընտանեկան ավանդույթը, դարձել էր քարտաշ վարպետ և զբաղվում էր գերեզմանաքարերի վաճառքով։ Չնայած դրան, Ռոջեր Մատյան հասցրել էր վարակել ավագ դստերը երաժշտության հանդեպ բուրըն սիրով։ Եվ մի օր, 1950 թվականի Սուրբ Ծննդի Անտոնին, հայրն ասաց 4-ամյա Միրեին, որ նա արդեն կարող է երգել եկեղեցական երգչախմբում։ Դա աղջիկա առաջին լուրջ ելույթն էր, որի համար փոքրիկ ֆրանսուհին արժանացավ ամենաթանկարժեք նվերին, հայրն իրեն սառնաշաքար նվիրեց։
թեպետ ֆենոմենալ հիշողությանը, որը հետո պիտի օգներ Միրեին բեմում առանց հուշարարի երգերու 11 լեզվով, Միրեյը դպրոցը չէր սիրում։ Միգուցե պատճառը նրա առաջին ուսուցչուհին էր, որ ձախլիկ Միրեին անընդհատ փորձում էր աչլիկ դարձնել։ Այդպես, փոքրիկ Միրեյը առաջին նստարանից հայտնվեց վերջում, իսկ աղջկա ուրագրում միայն երկուսներ էին։ Արդեն 14 տարեկանում ապագա երգչուհին թողեց դպրոցն ու քրոջից սկսեց աշխատել Ավինյոնի փոքրիկ գործարաններից մեկում, որտեղ նամակի ծրարներ էին պատրաստում։ Ես աներևակայելի հաջողակ դուրս եկա։ Ծնվեցի այնպիսի աղքատ ընտանիքում, որ ինձ ուրիշ ոչին չէր մնում անելու, քան սովորել աշխատել։ Աշխատել երկար և ջանասիրաբար։ Այսպիսի լավատեսությամբ, սոսնձելով նամակի ծրարները, 14-ամյա Միրեին իր աշխատավարձը կիսում էր 3 մասի։ Մի մասով վճարում էր վոկալի դասերը, մի փոքր մասը քրոջը ծախսում էր շպարի պարագաների վրա, իսկ աշխատավարձի մեծ մասը ծնողներին օգնելու համար էր։ Այդ ժամանակ Մարսելի Սոֆի և Ռոջեր Մատիեները չէին էլ մտածում, որ տարիներ անց իրենց դուստրը սեփական հոնորարով հայրենի Ավինյոնում իրենց համար առանձնատուն կգնի, մեծ, ընդարձակ ու բարեկարգ մի տուն, ինչի մասին միշտ երազում էին։ Դերատի Միրեյը շարունակում էր աշխատել փոստային ֆաբրիկայում, երգել եկեղեցում և վոկալի դասեր վերցնել, իսկ հայրն ամեն ինչ անում էր դստերն օգնելու համար։ Այդպես, 1962 թվականին 15-ամյա Միրեյը հոր աջակցությամբ որոշեց բախտը փորձել Ավինյոնում անցկացվող երիտասարդ տաղանների մրցույթում, բայց արդյունքում ոչինչ դուրս չեկավ։ Աղջկա երկրորդ փորձը նույնպես անհաջող էր, ոչ մի մրցանակ և ոչ մի առաջարկ, բայց Միրեին սպասում էր երջանիկ 1964 թվականը, երբ արդեն 18-ամյա աղջկան հարազատ Ավինյոնում վերջապես նկատեցին։ Ավինյոնի քաղաքապետարանը Միրեին անվճար ուղարկում է Փարիզ, մասնակցելու հաջողության խաղ հեռուստաշոուին, և այստեղ հաջողությունն իսկապես ժպտում է օրիորդին։ Դա 1965 թվականն էր։ Ժյուրիի առաջին դիտողությունը աղջկա սխալ պրովանսյան առոգանության հետ կապված, իհարկե, անհանգստացրին Միրեին, բայց հանդիսատեսը դեռ չէր լսել նրա ձայնը, իսկ դա մեկ վայրկյանում ամեն բան փոխեց։ Ներփիրան ֆրանսուհին բեմում փոքրիկ սև զգեստով էր, ինչը միանգամից հիշեցնում էր Միրեի սիրելի Էդիթ Պիաֆին։ Այդպես սկսվեց այն շրջանը, երբ Միրեին անընդհատ համեմատում էին լեգենդար ֆրանսուհու հետ։ Հաջողության խաղ հեռուստաշոուի շնորհիվ էլ Փարիզում Միրեին գտավ իր պահապան հրեշտակը։ Հայտնի պրոդյուսեր Ջոնի Սթարկը միանգամից գնահատեց աղջկա տաղանդը և որոշեց նրան աստղ դարձնել։ Զրուցելու վարպետություն, վոկալի գաղտնիքներ, նոտաներ, ճիշտ շնչառություն, ճիշտ առոգանություն և թե ինչպես երգչուհին պիտի իրեն պահի բեմում, այս բոլորը Միրեին իհարկե հեշտ չտրվեցին, բայց նրա կողքին էր արդեն հարազատ դարձած պրոդյուսերը, ում երգչուհին սկսել էր կոչել Հայրիկ Ջո։ Հայրիկ Ջոն իմ բարի հրեշտակն էր, նա ապրում էր ինձ համար, իսկ ես պարզապես երգում էի։ Նա պոկում էր փշերը վարդերի վրայից, որոնք հետո մարդիկ իրենք էին ինձ նվիրում, որպես սիրո նշան։ Իհարկե, ես շատ շշուկներ եմ լսել մեր մասին, թե իբր սիրային կապի մեջ ենք եղել, երեխա ունենք, բայց այդ բոլոր բամբասանքներն ուղղակի գարշելի են։ Ջոն փոխարինում էր ինձ հորս, երբ նա մահացավ։ Միրեին արդեն պատրաստ էր մտնել շոու բիզնես իր բնածին տաղանդի և իհարկե Ջոնի Սթարկի շնորհիվ 1966 թվականի դեկտեմբերի 26-ին 20-ամյա Միրեյ Մատյեն պիտի հայտնվեր Ֆրանսիայի ամենահեղինակավոր Օլիմպիա համերգասրահի բեմում։ Իհարկե այս անգամ էլ սկսնակ երգչուհին երգում էր Էդիթ Պիաֆի երգերից, իսկ երաժշտական քննադատները նրան նոր Պիաֆ կոչեցին։ Tous les jours à ma rue.
ինձ անընդհատ համեմատում էին Էդիթ Պիաֆի հետ։ Չէ որ կարիերայի սկզբում մրցույթներին նրա երգերն էի կատարում։ Պիաֆը միշտ էլ մեր ընտանիքի լիարժեք անդամն է եղել։ Չեմ կարող փոխանցել այն զգացումները, երբ մեր տան հին ձայնարկիչով առաջին անգամ լսեցի նրա ձայնը։ Դպրոցում ինձ համար դժվար էր սովորելը, իսկ Պիաֆի երգերը ես միանգամից անգիր էի անում։ Սակայն շուտով մեծ ջանքերի շնորհիվ Միրեյը գտավ իր անհատականությունը։ Միրեյի անկրկնելի ձայնը, նրա զուգական սանրվածքը, յուրահատուկ դիմահարդարումը, աղջիկական պարզությունն ու իհարկե 33 համարի կոշիկները ամբողջացրեցին ապագա երգչուհու անկրկնելի ոչն ու անհատականությունը։ Celui que j'aime est un vaurien qui chante du soir au matin. Un artiste égoïste qui tient ma vie dans ses mains. Celui que j'aime est un garçon qui a de drôles de façons. Un bohème sans problème qui jongle avec mes illusions. Il va sans but, court les rues tout le jour. Moi le cœur lourd, je l'attends en pleurant. Շուտով Միրեին նկատում է նաև հայտնի կոմպոզիտոր Փոլ Մորիան և սկսում է երգեր գրել Միրեի համար։ Այդպես նորահայտ աստղը 1966-ին թողարկում է իր առաջին ալբոմը, արդեն իր համար գրված երգերով։ Սկավառակը ռեկորդային վաճառ գրանցեց շուրջ 1,700,000 օրինակ։ Այսպես 24-ամյա Միրեյը սկսում է իր տասնյակ հյուրախաղերը։ Աշխարհի տարբեր կողմերում երգչուհին հավատարիմ էր մնում միևնույն հնարքին՝ անպայման տեղի լեզվով որևէ երգեր կատարում։ Այդպես եղավ, երբ Միրեի երգածանքում հայտնվեց 11 լեզվով 1200 երգ, այդ թվում ռուսերեն, չինարեն, ճապոներեն, գերմաներեն։ Ես խնամքով պահում եմ իմ բոլոր բեմական զգեստները, և մի օր գուցե ցուցահանդես բացեմ։ Ես ամեն օր շնորհակալություն եմ հայտնում Աստծուն, որ հնարավորություն ունեմ երգելու։ Շնորհակալ եմ այս երկնային պարգևի, ձայնիս համար։ Ես հնարավորություն ստացա ճանապարհորդել, շփվել տարբեր մշակույթների մարդկանց հետ, իսկ իմ կյանքը կարող էր այդպես չդասավորվել։ Չնայած համաշխարհային երաժշտության մեջ այդ տարիներին իշխում էր ռոքնռոլը, բայց աշխարհի տարբեր կողմերում միլիոնավոր երաժշտասերներ շարունակում էին լսել ու հիանալ Միրեյով։ Քննադատներն ասում էին, նրա մեջ չկա Էդիթ Պիաֆի հասուն դրամատիզմը, նրա ֆրանսերեն արոգանությունն էլ կատարյալ չէ, բայց Միրեյի ձայնը, ժպիտ է և երգերից եկող լույսը գերում են բոլորին։ 1967 թվականին և 1969-ին Լոնդոն Պալատիում թատրոնում ֆրանսուհին պիտի ելույթ ունենար թագավորական ընտանիքի անդամների առջև։ Ավինյոնցի հասարակ աղջիկն իսկական աստղ էր դարձել, միևնույն բեմում հայտնվելով Ֆրանկ Սինատրայի, Էլվիս Պրեսլի և Շարլ Ազնավուրի հետ։ Ամենը 32 տարեկան էր, երբ հայրենակիցներն իրեն ամենամեծ պատվին արժանացրին։ 1978-ին Միրեից պիտի կերտեին Ֆրանսիայի ազգային խորհրդանիշ Մարիաննայի դիմականդակը։ Մինչ այդ պատվին էին արժանացել հայտնի ֆրանսուհիներ Բրիջիտ Բարդոն և Կատրին Դենիովը։ Երաժշտությունն ինձ համար լավագույն միջոցն է, ասելու համար, որ
Ես քեզ սիրում եմ։ Նա երբեք ամուսնացած չի եղել, չունի երեխաներ, աշխատանքն իր կյանքն է ու միակ գիրքը։ Միայն ընտրեց երաժշտությունը եւ դրա համար բնավ չի ափսոսում։ Հայրիկ ջան մի անգամ ասաց ինձ. Երբ մարդը սիրահարված է, ոչ քնում է, ոչ ուտում, ոչ էլ աշխատում։ Իսկ եթե դու ուզում ես հաղթել, պետք է քնես, ուտես եւ աշխատես։ Ես վաղուց սիրահարված եմ երկարվեստին։ Իմ աշխատանքը երկար ժամանակ է պահանջում, որպեսզի երկերի բարերը չմոռանամ, ես նույնիսկ ցնցուղի տակ եմ երգում։ Իսկ որ մի տղամարդը կդիմանա կնոջով, բերանը երբեք չի փակում։ Ավանդական ֆրանսիական երկարվեստն ամբողջ աշխարհին հարազատ դարձրած Միրեյ Մատյեն երբեք ուշադրության պակաս չի ունեցել։ Նրա կողքին միշտ էլ եղել են տղամարդիկ իրենց խոստումներով ու ամուսնության առաջարկներով։ Բնական է, իմ կյանքում եղել են հանդիպումներ եւ այդքան սպասելի բարերը։ Արի ամուսնանանք։ Բայց հետո միշտ հետևում էր պայմանը. Դու պետք է հրաժարվես մասնագիտությունից, երբ մենք երեխա ունենանք։ Իհարկե կան մարդիկ, որոնք հեշտությամբ ամուսնանում են, հետո ամուսնալուծվում։ Ես չեմ մեղադրում նրանց, բայց ես այլ կերպ եմ դասյարակվել։ Ամուսնությունն ինձ համար խորհուրդ է, որը խախտել չի կարելի։ Ինքնամփոփ եւ խորհրդավոր Միրեյի անձնական կյանքը փակ դուր է ոչ միայն լրագրողների, այլև հարազատների համար, ինչպես ինքն է ասում, անգամ քույրերն իր մասին ամեն ինչ չգիտեն։ Երբ ինձ ասում են դու քեզ զոհաբերել ես, ես նյարդայնանում եմ։ Զոհ բառը բոլորովին Միրեյ Մատյեի մասին չէ։ Հավատացեք, ես գիտեմ, թե ինչ է սերը առանց ամուսնության։ Մինչ օրս էլ ես գնահատում եմ հումորը եւ միշտ զգուշանում եմ, որպեսզի չսիրահարվեմ այն տղամարդուն, ում կհաջողվի ծիծաղեցնել ինձ։ Իսկ գեղեցկությունն ինձ համար երկրորդ տեղում է։ Արդեն 70-ամյա Միրեյ Մատյեն շարունակում է իր բեմական կյանքը, ստեղծագործում, շրջագայում եւ Փարիզյան իր բնակարանում վայելում ծերությունը կրտսեր քույրերից մեկի հետ։ Թեպետ ծերություն բառը Միրեյին բնավ չի սազում, առողջ ապրելակերպի սիրահար ֆրանսուհին մինչ օրս բոլորին հիացնում է իր աղջիկական երանդով։ Ես երբեք չեմ ծխել։ Քնում եմ օրական 10 ժամ, երբեք արևայրուք չեմ ընդունում, ուտում եմ շատ ձուկ եւ բանջարեղեն։ Գիտեք, ես ինձ շատ հարմարավետ եմ զգում իմ խեցու մեջ, չէ՞ որ հորոսկոպով խեցգետին եմ։ Այն մարդիկ, որոնք այդ նշանի տակ են ծնվել, փոքրիկ խեցգետինների են հիշեցնում, որոնց ապահով կացարան է պետք մյուսներից պաշտպանվելու համար։ Գլուխ կոտրուկ խաղերից ու խաչբարերից բացի Միրեյ Մատյեի կիրքը նաև դիարշավերի ժամանակ խաղադրույքներ անելն է։ Իհարկե հաղթանակի դեպքում Միրեյն ամբողջ հասույթը փոխանցում է հաշմանդամ երեխաներին։ Եթե ուզում ես երկար ու երջանիկ ապրել, ապրիր աննկատ։ Արևելյան այս ասացվածքը Միրեյ Մատյեի կյանքի կարգախոսն է, եւ ինչպես ինքն է ասում, իր կյանքի բոլոր հիշողությունները խորհրդավոր այգու են նման, որտեղ գեղեցիկ ծաղիկներ են թաքնված, եւ որտեղ բացի իրենից ու երաժշտությունից ուրիշ ոչ ոքի համար տեղ չկա։ Նելի Մովսիսյան, Սնեժան Աչալյան, Առավոտը շանթում։ Եվս մի հետարքիր կյանք ներկայացեցինք ձեր ուշադրությանը։ Մենք սովոր ենք, որ ֆենոմեն էջը միշտ այնպիսի մարկանց է ներկայացնում, որոնք որ դժբախտ կյանք են ունեցել, շուտ են մահացել կամ մի խոսքով, իսկ Միրեյ Մատյեն հենց այն ինքնաբավ լավ մարկանցից է, որ հետո նայելուց հետո լավ ես քեզ զգում եմ, այսպես էլ է կարելի։ Մի տեսակ հիմա շատ լավ զգալով եւ ուրախ ձայնով ասում եմ կոմերցիոն դադարմեն։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։
Առնում եմ. Սա մեր ննջասենյակն է։ Ստեղ էլ ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ. Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամա մարացի են, հանել ենք հետներս ենք, տանեմ։ Կերամա մարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամա մարացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում Շատ փիլիսոփաներ կոչ են անում ալուր վերաբերվել ներկային, որովհետև միայն ապագայում կարող ես հասկանալ, թե ներկան ինչ է իրենց ներկայացնում։ Որ դրանց թափ գնահատական կարելի է տալ միայն հեռավոր ապագայում, իսկ ժամանակը համեմատում են գետի հետ, որն աննկատ քարը տաշում երբեմն էլ հսկա ծառեր, արմատախիլ։ Ծառեր, քարեր, ամեն ինչ, այո։ Մեր օրեր հասած հայտնի լուսանկարներում ամփոփված լուր պատմությունները կներկայացնի հաջորդ տեսանյութը։ Գնացինք։ Ժամացույցի սլաքները պտտվում են անդադար, իսկ ֆոտոխցիկը հասցնում է անմահացնել դադար չտվող մեր կյանքից որևէ ակնթարթ ու դարձնել այն պատմություն։ Ու երբ մեր դեմքին հայտնվում են կնկիրներ, իսկ մազերը սկսում են ճերմակել, անգամ երբ մեզնից մնում են միայն հուշեր, մենք շարունակում ենք ապրել մեր լուսանկարներում, չմտածելով սպիտակ մազերի մասին։ Այսպես 5 լուսանկար, որոնք քաչ հայտնի են բոլորիս։ Ողջ աշխարհն Ալբերտ Էնշտեյնին ճանաչում է հենց այսպես։ Երբ Էնշտեյնը 72-րդ ծննդյան տարեդարձից հետո դուրս է գալիս խնջույքից ու նստում մեքենա, լուսանկարիչ Արթուր Սասեն բացում է մեքենայի դուռն ու խնդրում Էնշտեյնին թույլ տալ իրեն ընդամենը մի լուսանկար անել։ Իսկ Էնշտեյնն ի պատասխան լեզու է հանում, սակայն Արթուրը հասցնում է անմահացնել պահը։ Մերլին Մոնրոյի ամենահայտնի լուսանկարը, որն այսօր շատ աղջիկներ փորձում են կրկնօրինակել, իրականում բավականին դժվարությամբ է ստացվել։ Մերլինի խանդոտ ամուսինը Ջոդի Մաջոն պարբերաբար փորձում էր միջամտել նկարահանմանը և թույլ չտալ կնոջը բաց ոտքերով նկարվել։ Ջոյի և Մերլինի ամուսնությունը երկար չտևեց, սակայն լուսանկարն ապրում է մինչ այսօր։ Նյու Յորքյան ամենահայտնի լուսանկարներից մեկը, որն արվել է Times Square-ում, խորհրդանշում է երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտը։ Լուսանկարի միջի աղջիկը Էդիթ Շայնը պատմում է, որ նա աշխատում էր որպես բուժքույր, և իմանալով պատերազմի ավարտի մասին, վազել է փողոց, ու այդտեղ մի անծանոթ նավաստի պարզապես գրկել է իրեն ու համբուրել։ Պատմական լուսանկարը, որտեղ 11 բանվորները ճաշում են Նյու Յորքյան ամենաբարձր տանիքներից մեկին նստած, արվել է Ռոքֆելլեր կենտրոնի գովազդի համար, սակայն տղաներն իսկապես բանվորներ են և ոչ մոդելներ։ Սա այսօր ամենավաճառվող Նյու Յորքյան լուսանկարներից է։ Բիթլզի թերևս ամենահայտնի ու կոմերցիոն նպատակներով ամենաշատն օգտագործված լուսանկարը, Abbey Road ալբոմի շապիկը, որի համար նկարահանող խումբը փակել էր ողջ փողոցը, դարձավ այս ամերիկացի տուրիստի երևի թե լավագույն լուսանկարը։ Նա տեսնելով տղաներին մոտենում է ոստիկանության աշխատողին ու հարցնում, թե ինչ է կատարվում, իսկ դրանից մեկ տարի անց հայտնվում է Բիթլզի 12-րդ ալբոմի շապիկին։ Ուրեմն, երբ ֆոտոխցիկը թեքվում է դեպի ձեզ, չեմուչում անելուց և դեմքը փախցնելուց առաջ մեկ անգամ ևս մտածեք։ Գուցե ձեր պատահական լուսանկարը տարիներ անց վաճառվի մի քանի միլիոն դոլարով, կամ զբաղեցնի առաջին տեղը Google-ի որոնումների դաշտում։ Արփի Բեկարյան, Արավոտ Շանթում։ Հա, որ իմ նկարը 50 տարի հետո մի միլիոնով վաճառվեց, ինչ դրանից։ Երեխային ինձ Սերգեյ։ Հա։ Ավստրալացի բլոգերը Սիդնեյից հասել է Ամերիկայի Միացյալ Նահանգների Կալիֆոռնիա նահանգի Սան Դիեգո քաղաք, շրջանցելով կարճ ու հարմարավետ օդային ճանապարհը։ The Daily Mail-ը գրում է, որ մոտ 3 տարի տևած ճանապարհորդության ընթացքում նա անցել է մոտ 80,000 կիլոմետր և այցելել է 50 երկիր։ Ուղևորությունների ժամանակ 29-ամյա ավստրալացին սկզբում եղել է Ինդոնեզիայում, Սինգապուրում, Մալազիայում և Թայլանդում։ Հետո ուղևորվել է մի շարք այլ երկրներում է եւս եղել։ Իսկ մենք սիրելի մենք առաջարկում ենք ձերի անվճար երթևեկել դեպի ուր։ Դեպի ուր, դեպի զարմանալի Նեապոլ։ Գնացին զարմանալի Նեապոլ գնացին։
Իտալիայի ամենագեղեցիկ ու ամենազբոսաշրջային վայրերից մեկը, Պիցայի անուշահոտությամբ բուրող քաղաքն է ապոլիտական ծովածոցի ափին, անհավանական ուղևորություն դեպի Նեապոլ, քաղաք, որ ստիպում է վերադառնալ կրկին ու կրկին. Բարոկո եկեղեցիներով ու պերճաշուկ պալատներով, հնագիտական թանգարաններով ու սալարկված փողոցներով, ավանդական խոհանոցով ու հրապուրից շուկաներով արևաշող քաղաք, հիասքանչ ու միևնույն ժամանակ պարադոքսներով և հակասություններով հայտնի Նեապոլ, այսինքն նոր քաղաք։ Իտալական կամպանիա մարզի և Նեապոլ շրջանի վարչական կենտրոնը մեծությամբ երրորդ քաղաքն է Իտալիայում, Ռոմից ու Միլանից հետո, բայց ամենախոշորն է հարավային Իտալիայում մոտ 1 միլիոն բնակչությամբ։ Համարվում է, որ քաղաքը հիմնադրել են հույները դեռևս մեր թվարկությունից առաջ 8-րդ դարում։ Մեր թվարկության 630-ական թվականներից այն եղել է նեապոլիտանյան հերցոգների նստավայրը։ Վեզուվի ստվերին սփռված սեյսմավտան քաղաքը վերջին անգամ աղետալի երկրաշարժիչ տուժել է 1980 թվականին, բայց դա բնավ չի նվազեցնում զբոսաշրջիկների հոսքը դեպի ճարտարապետական ցնցող կոթողներով ու նեապոլիտանյան անհոգությամբ պարակող Նեապոլ, իսկ գուրմաններին այն անվերջ գայթակղում է անուշաբույր ռեհանով պիցայի հայրենիք։ Ամենամեծ թագավորական դղյակներից մեկն աշխարհում մոտ 235,000 քառակուսի կիլոմետր տարածքով Կազերտայի թագավորական պալատ, բուրբոնների համար կառուցված շքեղապարանք։ Պալատը նախատեսված էր Իսպանիայի Կարլ III արքայի համար, թեև գահից հրաժարվելու պատճառով այդպես էլ չդարձավ վերջինիս նստավայրը, այն ավարտին հասցվեց նրա որդու Ֆերդինանդ առաջինի օրոք։ Հսկայական շենքում, որի նախատիպը Վերսալյան պալատն էր, պետք է տեղակայվեին դատարանը, կառավարությունը և թագավորը, իսկ անվտանգության ապահովող զորանոցները պալատի մերձակայքում։ Երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին Կազերտայի թագավորական պալատը եղել է իտալական օդուժի ակադեմիա, ապա դաշնակցային ուժերի նստավայր։ Այս վեհաշուկ պատերի ներքո կնքվել են կարևորագույն համաձայնագրեր, այստեղ է կայացել հակահիտլերյան խմբավորման դատավարությունը։ Կազերտայի թագավորական պալատն ունի 1200 սենյակ, մեծ գրադարան և թագավորական թատրոն, իսկ 120 հեկտար բլրային տարածքում ձգվող այգին նույնպես ոգեշնչված է Վերսալյան պալատից։ Նեապոլի ամենահայտնի պատմամշակութային վայրերից մեկը, կենտրոնական հատվածում տեղակայված խաղաղ ու սրբազան անկյուն, Սուրբ Կիարայի մենաստան։ Այն կառուցվել է Ռոբերտ առաջին իմաստուն արքայի հրամանով 1310-1340 թվականներին, որպես թագավորական ընտանեկան դամբարան։ Մենաստան վանքը դարձավ ամենամեծ ու ամենանշանակալին ողջ քաղաքում։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ռմբակոծված Սանտա Կիարա մենաստանը գրեթե ամբողջովին հրդեհվեց ու ավերվեց։ Երբեմնի գոթական կառույցը 1935 թվականին կրկին կյանքի կոչվեց 14-րդ դարի շնորհիվ։ Մենաստանի ձախակողմյան տարածքում գտնվող Սուրբ Կիարայի վանքը սիրելի վայր է հատկապես երիտասարդ զույգերի համար, ովքեր նախընտրում են գողտրիկ վայրն իրենց նշանադրության ու պսակադրության համար։ Պիացա դել Պլեբիշիտո Նեապոլի շունչն ու ոգին, քաղաքի ամենամեծ և ամենահայտնի հրապարակը։ Պլեբիշիտո հրապարակը երկու կողմերից շրջապատված է Սալերնո և Պրեֆետուրա թագավորական պալատներով, իսկ դրա հակառակ կողմում 1816-47 թվականներին կառուցված Սուրբ Ֆրանցիսկ Պաոլանի նեոկլասիցիզմի ոճի եկեղեցին է։ Նեապոլի ամենաանդարձակ ու ազդեցիկ հրապարակը զարդարում են նաև Կարլ III-ի և Ֆերդինանդ առաջինի երկու հեծյալ քանդակները։ Այս հրապարակում են անցկացվում քաղաքի նշանակալի մշակութային իրադարձությունները, հանդիսավոր արարողություններն ու տոնախմբությունները։
այսպիսի նեապոլիտանյան հրաշալիքներ։ Ահա եկանք։ Իսկ վերջում, ինչպես ասել է այսօրվա հոբելյարներից մեկը, Բերնարդ Շոուն, աշխարհը կազմված է անբաններից, որոնք ուզում են փող ունենալ առանց աշխատելու, և հիմարներից, որոնք պատրաստ են աշխատել առանց հարստանալու։ Թե որ դասին եք պատկանում դուք, սիրելի, որոշեք ինքներդ իրենց, մենք անպայման կհանդիպենք վաղը ստեղծում։